հերթական երեկոն է, երրորդ երեկոն, որ մենք այսպիսի գեղեցիկ պայծառ դեմքերի հետ դարձարելով մեր ամառային այգին անցկացնում ենք մի քանի ժամ, այստեղ միմյանց հետ մտքեր փոխանակելու մի հետաքրքիր թեմայի շուրջ, որի գլուխգործոցներից մեկը և մեղավորներից մեկը Տաթևն է։ Խոսելու ենք շուրջի մասին, մեկ թվում է, թե այնքան պարզունակ մի բան է, ամենօրյա մեր ուտելիքը, բայց պարզում է այսպես գայթակղության մեջ իսկապես գայթակղիչ բաներ շատ կան։ Եվ այդ գայթակղությանը չի դիմացել նաև գրականությունը։ Առայժմ մենք ուսումնասիրելու ենք հայ գրականությունը, բայց դա է համաշխարհային գրականության բեմարանում ևս այնպիսի 100 նյութեր կան։ Բայց քանի որ մեր նպատակն է հայկական հետագիծը ուսումնասիրել, ուրեմն ավելի շեշտադրված և արևելահայ, և արևմտահայ, և դասական, և ժամանակակից գրականությունն է, որ հնարավոր ժամկետներում թերթվել է։ Իսկ այդ հնարավոր ժամկետը բավական երկար է, որովհետև ծրագիրը տարիների հետազոտման արդյունք է եղել և արդեն ինքը գիտական հիմքով թեմա է, որը գիտական արդեն կա, Տաթևի գիտական հետազոտության նյութն է։ Բոլորից շատ հայտնի հյուրերն են այսօր մեզ հետ գիտելու իրենց մտքերը, խոսելու ենք, կռվելու ենք բանավիճման թեմայի դրամաբանությամբ, բայց նաև ակնկալում ենք դասարանի ակտիվ մասնակցություն։ Գուցե լինեն անհագգալներ, պիտի հյուրերը պատրաստ լինեն նման փորձությունների, որովհետև այստեղ այս փորձությունների որևէ մեկը չի կարող։ Տեքնատասներ մի միջավայրին ենք, իսկ տեքնատների փորձությունները անպայման լինեն։ Ես կուզեմ նախ այս նկարի մասին խոսել։ Մեր հեռու արտասահմանում ապրող ընկերներից մեկն է մեզ նվեր արել Լևոնը, որովհետև մենք շատ կարճ ուզեինք, որ Թումանյանը սուրճ է խմել, Թումանյանը հատուկ բաղադրատունց է ուներ, մեզ հետ Թումանյանը սուրճի հրաշք սպասք ունի, Թումանյանը սուրճ է հրաշքրել և պատմությունները կան, բայց սուրճի բաժանքով մի նկար չունի։ Լևոնը եկավ լրացնելու այս պատը և այսպիսի հարմ ուտեսություններով պատկեր ունենք, որ այստեղ կա և նաև հետագայում այս նկարը պատվավոր տեղը ունի այն պատկերագրքում, որը պատրաստվում է, այսինքն մշակութային ամբողջ ժառանգությունը, որ հակարանային ակտիվներում էր, կամադակի կերպարվեցի և այլ բաժներում է առանձին հատվածում նաև այս նկարը իր պատրաստ տեղը կա։ Բարի երեկոև նորից մաղթում մեզ, Հայ Համբարձումյան, Արմենիկ Նիկողոսյան և եթե Տաթևը տարօրինի ասելիս, խնդրեմ Տաթև, մենք տեսեցությամբ նստած շարունակենք մեր բարի գալուց սիրելի հյուրեր, ուրախ եմ այս երեկոյի հյուրն եք, ուրախ եմ, որ այսօր մեր երեկոն ցել եք մեզ հետ և միկրոֆոնն է, որ պետք է մեզ երես կացնի։ Երես կապ է Ինչպես որ անենք շետ սորջը առանց գրականության չէր կարող այսպես անդրադառնալ գրականության մեջ և հայ գրողները բազմաթիվ ստեղծագործություններում ունեն հիշատակություն չի մասին և հետաքրքիր ոչ միայն բացիկ այսպես անդրադարձ, հետաքրքիր անդրադարձով այսօր սկսենք Արմենիկ Նիկողոսյանը և Հայ Համբարձումյանը մաղթում եմ մեզ հաջողի երեկո և փորձենք միասին վայելել այդ Նստած երևի, բարի երեկո, ուրախ եմ, որ այս երեկոն որոշել եք անցկացնել գրական սուրճի կամ ուտրային գրականության հետ, երկուսը ինչպես է, անին ասած, որ մեզ փորձություններ են սպասում, առաջին այն էր, որ է սպասում, որ գոնե մեզ սուրճ կտա, ձեր շշման համար, բայց սուրճը երևի վերջում է մնացել, կախված նրանից, թե ինչպես կխոսենք, դա է տրամաբանական որոշակի օրեր,
Եվ մտածում էի այդ օրը, երբ որ Տաթևը առաջարկեցին ես հետաքրքիր նախագծին մասնակցել, նա շատ ուրախացավ, որովհետև վերջին շրջանում առիթ ունեցել եմ զբաղվելու սննդի, ուտելիքի, պատկերներով, եթե կամ հիշատակություններով, գրականության մեջ, բանահյուսության մեջ, դասնաձեռնել էկոսում, եւ տեսա, որ եւ գիտենք նաեւ, որ իհարկե բավական աղքատան է այս առումով մեր գրականության ճաշացանկը, եթե կարելի է ասել, նաև խմիչքների, ըմպելիքների ցանկը, հատկապես եթե իհարկե կամ բանահյուսությունից կամ դասական գրականության ժամանակակից գրականությունը կյանքի կենցաղի զարգացման հետ միասին իհարկե որոշակի փոփոխություններ բերում է եւ գրականության մեջ արդեն կարող ենք տեսնել, այստեղ խնդիրը արդեն այն թե ինչ նպատակով է օգտագործվում կամ հիշվում դիցուկ սուրճը գրականության մեջ։ Ուղղակի կենցաղի մի բաղադրիչ է, թե որոշակի իմաստային, գաղափարական, բովանդակային տարաբերվածություն եւ գործնական ֆունկցիոնալություն ունի։ Այսինքն դառնում է բանաստեղծական պատկեր բանաստեղծության մեջ, մետաֆոր, թե ուղղակի այդպես մնում է որպես սուրճ եւ անցնում է, համատություն որպես փոխաբերություն օգտագործվում է, թե ոչ։ Շատ իհարկե հիշատակություններ կան գրականության մեջ, անդրադառնանք ընթացքում, բայց նաև երևի թե կզարմանանք, որ սուրճը հայտնի հիշատակվում է նաև սաստատվել էպոսը։ Իհարկե մենք գիտենք, որ էպոսը հնագույն առասպելական եւ այլն արմատներով, միջնադարում գուցե վերջնականապես ձևավորված ինչ-որ բանահյուսական մեծ երևույթ է, բայց նաև այդտեղ տարբեր մշակութային շերտեր կան եւ թերևս այս առումով տոկեցության ավելի ուշ շրջանի այդպես թելադրանքով կամ հիշատակություններ են փոսի բանավոր տարբերակներում պատումներում, բայց ինձ զարմացրեց, ինձ թվում էր, որ գոնե Դավթի ճյուղում պետք է հիշատակությունը լինի, որը համատաբար ուշ ստեղծված է համարվում, բայց հիշատակություն կար օրինակ Սարասարի եւ Բաղդասարի ճյուղում։ Երբ որ Սանասար եւ Բաղդասարը գնում են կամ Սանասարը միայնակ, Պղնձե քաղաք, Փեքիաթայի քաղաքը, որ հայտնի է, եւ կամ մեկ այլ քաղաք, եւ այնտեղ սրճարանատիրոջ տանն են գնում տալու։ Ենթադրում եմ, թե Փեքիաթներում չացրեցի ուսումնասիրել, բայց ենթադրում եմ, որ քանի որ այս ամբողջ մոտիվները նաեւ Պղնձե քաղաքի հետ կապված, իհարկե թարգմանական գրականությունից է եկել, բայց նաեւ մեր հեքիաթներով Պղնձե քաղաքը բավականին կա, ենթադրում եմ, որ թերևս հենց հեքիաթներում էլ կարող ենք սա տեսնել, բայց այդպես հատուկ ծայրում մի քանի տարբերակում դա կարող ենք տեսնել, այսինքն սուրճը եւ նաեւ մեկ այլ բան, որ սուրճը ընկալվում է որպես քաղաքային երևույթ։ Դեպ Սասունը նույնպես քաղաք է, մենք Սասունից ենք գնում, բայց ամենայն դեպս այդպիսի քաղաք չէ, որտեղ երևի թե սուրճը խմում, բայց ուրեմն մի քաղաք կա, որտեղ նրանք գնում են ամչիկ ուզելու, հեծում ամուսնանալու եւ այլն, եւ այնտեղ ուրեմն առաջին է սրճարանատիրոջը։ Երկրորդ հանդիպումը էպոսում կարող եք տեսնել հենց Դավթի ճյուղում, շատ հետաքրքիր, արդեն սուրճի հիմնական այսպես գործառույթներից մեկը, եթե կարելի է ասել, դադարը։ Դեպ սուրճը երևի բոլորիս համար դադարի ինչ-որ մի պահ է։ Ծխողների համար երանելի մի պահ, երբ որ իրենք սուրճը կարող են ծխել։ Շատերը սուրճ խմում են, նաև ես որպեսզի ծխեմ։ Այնպես որ այս բանը սուրճը եւ ծխախոտը իրար հետ փոխ կապացված է եւ գրականության մեջ էլ է այդպես, նույնիսկ հետո կարելի է ծխախոտը իհարկե թերևս դա այդպես բանի թեմա չէ, որպեսզի շատ քննարկի, բայց հավերժապես գրականության մեջ էլ կա, այո, բայց դադարի մասին մի փոքր շրջեցի ծխելու մասին, ուրեմն դադարի այդ պահը, երբ որ մեզ շատ հայտնի մոտիվ է էպոսի, հարկահանները գալիս են Սասուն եւ այլն, գալիս են հարկն են ուզում, ինչ բաներ են պահանջում էլի, Քյարի Թորոսը դուրս է գալիս, ասում է, այստեղ Քյարի Թորոսն է, որ չձերն եք օգանում, Քյարի Թորոսը դուրս է գալիս եւ ասում է, դե մնացեք, մի բաժակ սուրճ կխմեք, բան կանեք, մի քիչ հանգիստ, հանդարտ, այսինքն այս հանդարտեցնելու գործառույթը արդեն որոշակիորեն կապվում է սուրճի հետ։ Ենթադրելի է, որ 19-րդ դարավերջին կամ 20-րդ դարասկզբին, երբ որ այս տարբերակը վերարվել է, այս մտայնությունը, տոնայնությունը արդեն եւ այդ բանը կա, որ սուրճը դադարի պահ է, երբ որ հակամարտող կողմերը նույնիսկ կարող են սուրճի սեղանի շուրջ ինչ-որ բաներ քննարկել։
Իհարկե ուսում էլի բաներ կան, երբ որ Դավիթը կռվից առաջ անպայմանով պետք է մելիք է, գիտենք մելիքը խաբեության դրական չունի ինչ-որ բան ուտելու խմելու, եւ ի վերջո օրն է գցում, հետո իհարկե Դավիթը Մարութասում պաստատասնի ամը տալու ընտեղի դուրս է գալիս, բայց ամենայն դեպս այս դրսևորումները ինձ համար շատ հետաքրքիր էին եւ ցույց են տալիս էլի էպոսի բանավոր տարածման այս առանձնահատկությունը, որ յուրաքանչյուր դարաշրջան, յուրաքանչյուր ասացող, իր միջավայրի, սովորույթների, կենցաղի թելադրանքով որոշակի բաներ անպայմանորեն ավելացնում են։ Որպեսզի շատ այսպես բան նաև արդյունքին էլ մի քիչ խոսք փոխանցեն, բանահյուսությամբ սկսեցինք իհարկե շատ ասելիք կա, բայց մի փոքր բանահյուսությունից թռիչ կանարենք ժամանակակից գրականություն եւ մենք ասում ենք այդպես սուրճ, առաջին բանը, որ մտքից գալիս է, ուրեմն գրական այդպիսին իրացում, մեր ժամանակակից բանաստեղծ, նաև հրաշալի արձակագիր Արմեն Շեկոյանի ուրեմն հայկական ժամանակվերն է, որտեղ մի հրաշալի այդպես Արմեն Շեկոյանի բնորոշ շատ այդպես սակված կամ այդպես գլուխ կա, կոչվում է «Սուրճ կնոջ բուրմունքով»։ Երևի կհիշեք դուք, որ այդ տեսակ սերիալ կար, հանրային ժամանակից ցույց էր տալիս, Գավիոտ հերոսու անունը, եւ Արմեն Շեկոյանը, երբ որ ինչու է հիշում սա, որովհետեւ փաստորեն պարզվում է, որ այդ սերիալի թարգմանիչը նա է, այո, եւ գիշերները կարծես թե թարգմանում է այդ սերիալը, եւ բայց ինչու է հիշում, ուրեմն սա Արմեն Շեկոյանը շատ մտքորեն կապում է իր սովետական շրջանի երիտասարդ տարիքի հետ, երբ որ ընկերոջ հետ գնում է Վրաստան ծովափ հանգստանալու, ինչ-որ մի տանը վարձով մնում են եւ այնտեղ սուրճ չի լինում, առօրյա արթնանում են, փնտրում են եւ ինչ-որ միտեղ պարանի վերևում սրճանման ինչ-որ մի փոշի են գտնում, հետո այդ փոշից սուրճ են պատրաստում, մեծ դժվարությամբ խմում են եւ պարզվում է, որ դա այս կնոջ մահացած ամուսնու աչքն է։ Մի տեսակ դաժան, բայց շատ հետաքրքիր իրացում, որ մի փոքր ամսում կատարենք նաև դասական գրականության մեջ, հետո ես մի խոսում։ Շնորհակալություն, ժամանակավոր դարձնեմ։ Ես ոչ թե կուզեի մի անգամից թվի չկանեի ժամանակակից գրականությանը, հայկապ, այլ ավելի շուտ ես կուզեի պիծվել սուրճի վերաբերյալ տեսակետով գրականության մեջ, ինչու, որովհետև թվում է թե պարզելի հավաքչական աշխատանք է որոնել եւ գտնել սուրճ բառը գրականության մեջ կամ այլ իրավունություններով, ինչպես նաեւ ոնց են տեսնել թե սաղճային ինչ դրվագներ կան եւ ինչ ֆոնալություն ունեն։ Ինչ իհարկե մեկ այլ հարց եմ միշտ հետաքրքրել, որովհետեւ լինելով սաղճամոլ ես այսքան էլ ճիշտ դուք երբեք այսքան ճիշտ ժամանակին չեք հաշտվում։ Գիտելով սրճամոլ միշտ հատուկ ուշադրությամբ հետևել եմ դրվագների գրականության մեջ ընթացելիս, որտեղ կա սուրճը եւ երբ որ առաջարկ եղավ այսօրվա երեկոյի բանակցությունից մեկը լինել, բնականաբար ավելի պես անցան են բոլոր տեսարանները, կար նաեւ գրականության ցանց մեծ տրամադրված, որը օգնեց ոչ միայն թարմացնելի շողությունը, այլ նաև չտեսած չիմացած բաների հետքերով գնալ, ինչներ այդտեղ էական։ Սուրճը շատ կարևոր ֆունկցիա ունի գրականության միջոցով բացահայտել նաև հասարակական իրողություններ, բացահայտել հոգեվիճակներ, բացահայտել սոցիալական, քաղաքական իրադարձությունների հետքեր անգամ եւ բերել նաեւ որոշակի սոցիալական իրավիճակի պատկեր։ Տեսեք, որպեսզի խոսքս մերկապարանոց չի հայտնել, շատ լավ հիշեց էպոսիա հայ պատումներից մեկի դրվագը, երբ որ գնում է ցամաքանում Բաղդասարը քաղաքը, սուրճը նախ որպես այ քաղաքակրթության երևույթ։ Գրականության մեջ դա գրողներն օգտագործում են ցույց տալու այդ միջավայրի ուրիշությունը։ Եվ պատահական չի, որ թե մեզ տրամադրված հակոքեն թանատես ուսումնասիրությունների մեջ դուք են որ իշել կփաստեք, որ հատկապես 19-րդ դարում ու 20-րդ դարաշրջանի սուրճը մեկ այլ անունով կահվե կամ այդ սուրճ ավելի շատ հանդիպում է այդ արևմտահայ գրականության մեջ, քան արևելահայ, որովհետև սա արդեն ավանդույթի կենցաղավարության ցուցիչ է, որովհետև արևելահայ իրականությանը հետևաբար նաև արևելահայ գրականության դրվագումներին ավելի բնորոշ է թեյարան եւ թեյև, իսկ հարավային իրականության մեջ ավելի բնորոշ է սուրճը եւ սրճարանները։
շատ քիչ սրճարան բառի կհանդիպեք օրինակ 10-րդ դարի արևելահայ գրականության մեջ, բայց արևելահայ գրականության մեջ Աբիարյանով, Զոհրաբով, Պարոնյանով, մյուսներով ուղղակի համատարած է այդ սրճարանները։ Մյուս կողմից մի շատ կարևոր էլի երևույթ սուրճի միջոցով, սրճի կիրառության եւ դրվագումների միջոցով միայն գրականություն կարդալով կարելի է իմանալ ինչ սոցիալական վիճակում է ապրել մեր ժողովուրդը։ Օրինակ բերեմ, եթե օրինակ Ռախու վեպերի եւ արևելահայ շրջանի Զոհրաբի, Պարոնյանի մյուսների գործերում շատ հաճախ նկատում է այն միտումը, որ սուրճը չասեմ քաղաքակրթական մի փոքր ավելի բարձր մակարդակ է խորհրդանշում, բայց ամեն դեպքում ավելի ապահով եւ ավելի բարգոք ապրելակերպ է խորհրդանշում, հա, որովհետեւ չես հանդիպի աղքատ մարդկանց ձեռքերի սուրճ եւ այլն եւ այլն։ Այսինքն դա էտիկետի որոշակի նաեւ ցուցիչ է, իսկ էտիկետի գոյությունը կենցաղավարության մեջ նաեւ որոշակի առումով բարձր խավի ցուցիչ է, հա, սուրճը ահա երևակվում է գրականության մեջ որպես սոցիալական տարբերակիչ։ Երբ որ ահա այդ առումով հետևում ենք գրականության ընթացքին, տեսնում ենք, որ օրինակ արդեն 60-70-ական թվականների մեր գրականության մեջ սուրճը սովորական կենցաղավարության մաս է, որովհետև օրինակ 1960-70-ականներ օրինակ տեսնում ենք Վարդգես Պետրոսյանի գրականության մեջ կամ ընդհանրապես այն մարդկանց գրականության մեջ, որոնք ավելի շատ հակված են քաղաքային, հա, միջավայր պատկերելու քաղաքային կյանք, տեսնում ենք, որ սուրճը եւ սրճարանի միջավայրը որտեղ մարդիկ շփվում են, գարանում նստում են եւ ակադեմիկոսը եւ սովորական բանվորը, սուրճանում են եւ բանվորը եւ ակադեմիկոսը եւ այդ սոցիալական խնդիրները ավելի շատ չի դեպի։ Ամենահետաքրքիրը Հայկը հիշեց ժամանակակից գրականությունը 90-ական թվականների մեր գրականության ֆենոմենն է սուրճի առումով, հիմա Տիկին Խոդիկյաններ է ստեղ, հիշի, որ այդ շրջանում նաև գրականագիտության կողմից քննադատական որոշվածներում 90-ականների արձակը այդտեղ բնորոշվեց նաև որպես սրճարանային գրականություն։ Ինչու՞, որովհետև կար նաև էկզիստենցիալ պատկերումների ինչ-որ խնդիր, ամեն դեպքում տարբեր հանգամանքների բերումով այդ շրջանի մեծ արձակի իրականությունը սահմանափակվում էր գրեթե սրճարանային միջավայրով։ Գործողություններն էին շատ հաճախ այդտեղ ծավալվում, հիմնական զրույցներն էին այդտեղ ծավալվում եւ այդ փոքրիկ ինչ-որ առումով նաև փակ միջավայրում էր գրականությունը փորձում իր ընթացումները կատարել դասականները։ Բայց ինչն է ավելի հետաքրքիր, սուրճը այդ շրջանում համաբանվեց աղքատության եւ բարդ կյանքի հետ ավելի շատ, այն որ որպես վերջին միջոց, հա, ստամոքսը ինչ-որ բանով լցնելու, հա, էժան միջոց եւ տաքանալու միջոց, այո, եւ որպես էլի մի փոքր առարկայական լինել եւ շատ հեռու չգնամ, կհիշեմ Հովհաննես Գրիգորյանի Թիթը գարնագրողի բանաստեղծություն, որտեղ էսպի տողեն, ասում է սկզբում ծխելը թարգեց, հետո նաեւ սուրճ է թարգել, որտեղ բաներ նախ սկսեց քիչ ճարվել, հետո ուղղա պետք սուրճը առանց տխախոտի, պետք է վերադառնալ տխախոտի ֆենոմենի։ Սա ինչ է նշանակում, որ այնուամենայնիվ այս գրականության մեջ սուրճի կիրառումը բերում է մի ամբողջ դարաշրջանի պատկերի եւ դու կարողանում ես հստակ տարբերակել, այսպես ասեմ, հա, որպես ընդհանրացում, վերցնում ենք տարբեր տեքստեր, վերաշարադրում ենք նույն լեզվով, հա, որպեսզի լեզվից չհասկանան, որ դարաշրջանի է, բայց սուրճի կիրառության բնույթից կարող ես տարբերակել թե ինչ դարաշրջանի տեքստ է։ Սա արդեն սուրճին հաղորդում է շատ յուրահատուկ արժեք մեր գրականության մեջ, բայց նաև հուսով եմ ընթացքում ծավալվենք մի շատ կարևոր բաներ եմ ուզում շեշտադրել։ Սուրճի, ահա Հայկը խոսեց այդ դադարի կատոլիկացի, սուրճի դերակատարությունը գրականության մեջ հատկապես ծավալուն գործերում, նաև պատմվածներում, արդեն գործերում, որպես կոմպոզիցիա ստեղծելու տարբերակ եւ գործառույթ։ Շատ հաճախ այն պահերի, երբ որ դու չես կարողանում կամ գրողը չի կարողանում կտրուկ ինչ-որ նախադասությամբ անցում կատարել կամ ինչ-որ ֆինալ ապահովել, ապա անպայման այդ հերոսները նստում են սուրճ խմելու կամ
Սուրճը ունի նաև սկսող գործառույթ, սուժեներ, զրույցներ սկսում են ծավալվել, երբ որ մարդիկ նստում են սեղանի շուրջ եւ սկսում են սուրճ կրել։ Ըստ էության ստացվում է, որ այն բոլոր գործառույթները մեր կյանքում որ սուրճ ըստ էության ունի, հանգստի, դադարի, սկսելու, ժամադրելու, հարաբերվելու եւ այլն գրականության մեջ դա որպես կոմպոզիցիոն հնարան շատ հստակ կիրառվում է եւ շատ հաճախել կիրառվում է։ Հիմա երևի քիչ նաև օրինակներ բերել, հիշեմ նաև Պարսովակի սուրճի գավաթի դիմաց շատ հայտնի բանաստեղծությունը, որը դերում է մեկ այլ նաև երևույթի, սուրճը որպես հետո ցետ առաջվել նաև բախտագուշակության հետ, որպես սուրճի շրկած բաժակը նաև բախտ է գուշակում եւ այդ մետաֆորը բանաստեղծության մեջ շատ կա։ Սուրճի գավաթում դա գուշակելու, պարզապես Պարսովակի շատ առարկայական է, ու մանավանդ Սևակը մի քայլ առաջ է գնում սուրճի բաժակը նմանեցնելով կնոջ փակ կրծքի պակ կաղապարին։ Ահա այս ռոմանտիկ ընդմիջումով էլի գրկախոնը փոխանցեմ Հայկին։ Շատ հետաքրքիր այդպես շեշտադրումներ կան այդ պատմիկը, հատկապես եթե հիշենք 20-րդ դարի 60-ականները եւ Վարդգես Պետրոսյանի անուններ հնչեց, այստեղ հետաքրքիր է, որ սուրճը խառնվում է նաև որոշակիորեն գրական բանավեճի, շատ հայտնի բանավեճ կար, այս գյուղագրության շուրջ, այսպես ասած, եւ Հրաչ Մաթևոսյանի, Վարդգես Պետրոսյանը եւ այլ ինչ-որ մարդիկ տեղադրում էին գյուղագրության մեջ, այսպես ասած, այսինքն քաղաքակրթության դարում ենք ապրում, արդեն նշեցեց քաղաքակրթության բանը, ինչու պետք է գնանք քարանձավներ, այս դեռնատերով հոդվածներ կան եւ Հրաչ Մաթևոսյանը հրաշալի հոդված ունի, այսպես կոչված գյուղադրության մասին եւ այնտեղ խոսքը ամփոփում է այս տեսակ ունի հատվածով, որ արդյունքես Հնորյա փիլիսոփայական կեցվածքների դեմ Վարդգես Պետրոսյանն առաջադրում է չփիլիսոփայության կեցված, խորհուրդներ տվող ծերունիների դեմ խորհուրդներ չտվող երեխա ծերունիներ, ոչ թե ոտքը վերնակի չափով մեկի, այլ էքզիստենցիալիզմ, ոչ թե մեկ պայտին է խփում մեկ մեղի, այլ էկլեկտիզմ, թաղումների ժամանակ ոչ թե ավանդական անձրև, այլ ոչ ավանդական չանձրև, ոչ թե քոչարի, այլ թվիստ, ոչ թե գինի, այլ սուրճ։ Այսինքն այս հակադրությունների մեջ Հրաչ Մաթևոսյանը կարծես սուրճ շատ էր խմում եւ սիրում էր, չէ՞, շատ էլ ավել լավ ասի, այո։ Բայց փաստորեն սուրճը դիտվում է այս Վարդգես Պետրոսյանի պահանջած քաղաքակրթության ինչ-որ մի խորհրդանիշ եւ մեկ այլ տեղում էլ էլի գայթակղությանը չեմ կարող դիմանալ եւ չընթերցել Մաթևոսյանի մեկ այլ հրաշալի գործից հատված թափանցիկ օրը էսեմ, որտեղ Մաթևոսյանը պատմում է թե ինչպես, այսինքն հերոսը մարդկանց հետ մտավորականների Մինասի քենու հետ եւ այլն գնում են անի ավերակները տեսնելու Գյումրիի կողմից եւ այս ընթացքում անդրադառնում է շատ հարցերի։ Այստեղ մի փոքր երկար հատված է, բայց հիմա ես փորձեմ գտնել այդ հատվածը, ուրեմն ինն է այս Վոլգա մեքենան, այս 100-անոց արագություն, այս նայլոնի գլխաշորը, որը Մինասի քենուն էր, ծաղկազարդ թերմոստու միջի սուրճը, այս այգիների հղի ավարտությունը, քաղաքանման գյուղերն ու նկարեն արագածը, ճանապարհ հանված աղբյուրը, հնորյա Իջևանապունը, ամպերի պես փռված հոտերն ու ծաղկի բույրով շրջող հողը, եւ ափերի ծովը, եւ Գյումրի քաղաքը, եւ սահմանապահների ռոստովցի հրամանտար ու սահմանի բերան ուղեկցելու նրա զուսպ պատրաստակամությունը։ Շատ աղբյական, այսինքն սուրճը այս դեպքում կրկին նեյլոնի գլխաշորի հետ, ծաղկավոր թերմոսի հետ, մենք տեսնում ենք, թե ինչպես ժամանակակից կյանքի մի փոքր քաղաքակրթականի, փոքր քաղաքենի կյանքի խորհրդանիշ է։ Այս քաղաքենիությունը արևմտայի գրականության մեջ են եկի վիճակից հանդիպում, եթե հիշենք Համաստեղի անձրևը պատմվածքում, այնտեղ հերոսներից մեկը բացի գինի եւ օղի, նաև սուրճ է հյուրասիրում կամ կարող ենք հիշել Ռուբեն Սևակի օրագրերը բժշկի կամ էջերը օրագրերի, որտեղ էլի դա գնում է այս անգամ Շվեյցարիայում հանդիպում է այդտեղ ինչ-որ մեկին, որը ֆրթացնելով սուրճ է խմում եւ ասում է հաստատ մերոնցից է, էլի, այսինքն ֆրթացնելով սուրճ խմում են հայերը նույնիսկ Շվեյցարիայում։ Այսինքն այս քաղաքենիության բաններ կա, որը ամեն դեպքում կարծում մինչև 60-ականներ պահպանում է, հատկապես նաև եթե հիշենք, որ սուրճը ավելի այսպես հանրային ասվում են արևելյան Հայաստանում
Սփյուռքից եկած մեր հայրենակիցները, հայրենադարձները, որոնց ժողովուրդը ինչ օրս է երևի աղբար է ասում, այսինքն այդ սուրճը եկել է եւ այդտեղից արևմտյան Հայաստանից է եկել եւ նաեւ չենք կարող բան չանել, որ որոշակի այսպես վերաբերմունք կար մեր իրականության մեջ հայաստանյան հայրենադարձների նկատմամբ։ Եվ սա նրանց կյանքի բաղադրիչ է դինքում, Տաթևը ժպտում է, ես հասկանում եմ, որ այս թեմայով բավական ուսումնասիրություններ կատարել է կամ կկատարի, ես այդպես չեմ ուսումնասիրել, ուղղակի տպավորություններ, որոնք գրականությունից են գալիս, նաև որոշ չափով կենսական փորձառությունից, այսինքն այս քաղաքենիության բանը, որքանով է սուրճը քաղաքենիություն։ Արտենիկ ասաց, որ 90-ականներին փաստորեն դարձել է շատ պատշենի միջոց սրճարանում ժամանակ անցկացնելու համար։ Բայց փաստորեն մինչ այդ ինքը դեռևս կամաց գալիս է եւ դառնում է հայրենադարձների ինչ-որ չափով խորհրդանիշը։ Եվ այս ամբողջ կերպարված նաեւ որոշակի կենցաղային համալիր, այսինքն սրճաղալու process, որի ընթացքում որոշակի ռիթմի տակ երեխեք պտտումների հետ միասին որոշակի զրույց է ծավալվում։ Համապատասխան ավազի վրա երբ սրճը ենթադրում են, որ ինչ-որ գեղեցիկ բաժակներ, մատուցարան, որը կրկին այսպես ցուցադրելու, ինչ-որ ձևով զարմացնելու եւ նաեւ մարդկանց այսպես նախամտածնելու ինչ-որ մի միջոց է, որովհետեւ մարդիկ այդտեղից եկել էին, իրենց էլ բերել էին ենթադրում այս պարագաները եւ այստեղի մարդիկ էլ փոքր երկաթներ, որ նախանձով էին վերաբերվում։ Հա։ Մատեոսյանից խոսեց Հայկը, նրանք Մատեոսյանը երբ Անդրեյ ժամանումը Երևան ինքնայիտանը և հյուրերին։ Հիշողությունների մեջ նշում է, որ Մատեոսյանը պարբերաբար ասում էր Անդրեյ սուրճ, հենց սուրճ էր ասում, ոչ փոխեր։ Եվ իր աշխատության մեջ այդպես է նշում է, որ սուրճ բառը նա սովորեց։ Համար մեկ բառերից մեկն էր հայերեն, որ սովորեց Հայաստանում շնորհիվ նրանք Մատեոսյանին։ Եվ նրանք Մատեոսյանը իսկապես մեծ սրճասեր էր, մեր երագրքում կզետևենք իր սուրճի բաժակը և լուսանկար կնոջ էր սուրճերից։ Ես դում եմ իր հակասության մասին խոսել։ Նախ սուրճը սեռային բնորոշում ունի, թե չունի, այսինքն որևէ սեռի ավելի գերական ավելի հետե չէ, և գրականության մեջ դա ինչպես է արտացոլվում։ Եվ ինչու եմ ես ասում, որովհետև այդ գրական տարբեր ստեղծագործությունների մեջ և հատկապես արևմտահայ գրականության մեջ Պարոնյան և այլն հանդիպում ենք, որ դա կնոջ խմիչք է և ասում են ինչու չեն առաջարկում օղի, ինչու են սուրճ առաջարկում։ Չէ որ դա կնոջ ադամնապուշն արևելյան, այո։ Բայց մյուս կողմից էլ մենք կարծես թե այդպես մեր մեջ նստած է, որ իսկականին սրճարանները ավելի արական սեռի հարիչ եղել և կանանց համար շատ ավելի արգելված տարած, չնայած մենք ունենք մի խորհրդանշական նկար Ջիվանոկինն է գյումրեցի հարցների հետ, որ սուրճ են վայելում։ Իհարկե, այս նկարը նաև այդ աղբարության հակասությունն է բերում, այսինքն Ալեքսանդրապոլում, երբ որ սուրճ խմում էին, կարծես թե աղբարները դեռ սուրճ չէին բերել։ Այո, 1910-ից, այս սրանք նաև նոր գիտական ուսումնասիրության բաներ են, որոնք Տաթևը խորքային ուսումնասիրում է և աշխատանքի մեջ կներկայացնում։ Հիմա խնդրեմ ասեք, սուրճը ինչ է, ում է, սեռային տարբերակում ունի, եթե հա, ինչպես է սրճարանը, ինչպես է ձևավորվում։ Նախ այդ աղբարների խնդրին անդրադառնալով ոչ թե ոչ այնքան աղբարները սուրճը բերեցին, այլ սուրճի օգտագործման ուրիշ կենցաղավարություն, այդ խոսեց որոշ տարբերությունների մասին եւ այդ հատիկավոր սուրճ եւ այլն, որը գրականության մեջ այդ շրջանում պայմանավորեց նաեւ էլի կրկնեմ մետաֆորների մի մեծ թուրջ, օրինակ բարբերաբար հանդիպած կրնեք սուրճի հատիկներով, հատիկների նման աչքերով ամչիկ օրինակ խորանը եւ եթե հիմա անի արծով այդ հարմատությունները, մետաֆորները հիշեմ, ամեն դեպքում սուրճի ջերմության, սուրճի այդ տված էներգիայի
հետ ոչ մի տղամարդ չի համեմատվել եւ ոչ մի տղամարդու աչքերը չեն համեմատվել սուրճի հատիկների հետ, հետեւաբար միանգամից կհանգանք դրա ավելի շատ կանացի բնույթին։ Մյուս կողմից, երբ որ հետ են գնում օրինակ հարաբերահայ գրականությունը, հիշատակում եւ այդ կենսաղավարությունը ու հատկապես բաղկասարարարից բերված է բերվում, այն մատանաբուժները բերված բերվում, ես ասեմ հետեւյալը կար էթիկետ այնուամենայնիվ։ Ես կուզեի, որ այդ խնդիրներ եւ գրականության մեջ եւ կենսաղավարության մեջ էթիկետի դիրքերից նայեին, որովհետեւ սրճարան ասվածում միայն սուրճ չեն տալիս այնուամենայնիվ եւ այն որ ասում են գնում էին սրճարան արմատա իրականության մեջ, այդ մասը գնում են մաստիկա խմելու, եթե այդ բաները նայեն։ Պարզապես եթե տղամարդու կենսաղավարության մեջ իսկապես սուրճը ունի եւ գրականության մեջ հատկապես արևմտահայ բազմաթիվ օրինակներ կան, ես հատկապես շատ Զոհրաբի Սուպարանյանից եմ հիշում, առավելապես այդ սուրճը ուներ ընդմիջումի գործառույթ, ինչ-որ մի պահ դադար վերցնելու գործառույթ, ապա կանանց պարագայում սուրճը ունի հավաքելու եւ ժամերով ինչ-որ մի բան քննարկելու գործառույթ, այսինքն ամեն դեպքում, եթե ժամանակահատվածը հաշվի առնենք սուրճի հետ անցկացնող, բնականաբար սուրճը կանացի երևույթ է եւ դրանից սպասքից է Հայկը խոսել դա ընդհանրապես առանձին քննարկման է նույնիսկ 90-ականներին երբ որ երեխա էի եւ 90-ականներին զեզի բաները շատ ավելի շատ էին վաճառում որտեղ չգիտեմ վաճառները չգիտեմ թե պետք է այլ դերուցել ինչ ձևի բաժակասես կար էլի արդեն ինչ-որ ծառմանված բայց բոլորի հիմքում ընկած էր կանացի էությունը հա եւ լավության մեջ էր այդ սպասքի մեջ էր եւ այլն եւ մոռանանք էր որ այդ կանայք երբ որ այդ քաղաքենությունն հայկեշեշտեց եւ այդ քաղաքենիության ամենակարևոր դրսեւորումներից մեկը մեր իրականության մեջ տարբեր Զորայր Խալափյանի գործերում շատ կարգապես քաղաքային գործերի մեջ երբ որ ուզում են մարդու քաղաքենությունը շեշտել հատկապես կանոջ նախև առաջ նշում էին իր այդ սերվիզները որոնց մեջ սուրճի պարագաները ամենակարևոր դերակատարություն ունեն եւ նրանք ովքեր իշե շատ-շատերը ովքեր ապրել են 90-ականներին մեր կանանցով, մեր մայրերի, տատիկների, օրգուների բոլորը ունեին ինչ-որ այդ ինչ է դրան ասում են մեր բարբարներով լավ բարձր Շուշա, չէ ինչ է այմա Խոսքով այդտեղ որ դնում էին այդ շուշեղենը, շուշաները այդտեղ հատկապես մի բաժին կար սերվանդում էին, սերվանդում էին այդ սերվիզները հիմնականում դրանք տայներով դնում էին և չէին օգտագործում և հատուկ ինչ-որ մի բաներ կար, ինչ-որ հատուկ տեսակեր կար սերվիզ Այսինքն, եթե գամ այդ հարցի կանացից է տղամարդու միանշանակ կանացի է, բայց այս հարցից ես ուզում եմ անցում կատարել սուրճի ժամանակակից նաև փոխակերպումների, որովհետև երբ որ արդեն նայում ենք 2000-ականների տեսքով ստեղծվող գրականությունը, մեր գրականությունը, որը իր բնույթով մի փոքր այլ է, եւ կյանքի բերումով, եւ բնականաբար սերնդի բերումով, գրողների բերումով, բայց եթե մեր քննարկած խնդրի տեսանկյունից նայենք, այլ է, որովհետև այսօր կան նաև սուրճի բազմահազար տեսակներ։ Հիմնականում դրանք կապուչինոներ են, ինչ-որ լուծվող սուրճեր են եւ այլն, այո, որը բերեց սուրճի մի ուրիշ ձևի մշակույթ նաև էտիկետի տեսանկյունից եւ այդ էսպրեսոներ դաներ տարբերահաններ հիմա դրանք շեշտեմ, սրանք բերում են արդեն այլ արագություններ նաև գրականության մեջ, որովհետև սուրճը սկսեց ընկալվել այն դասական գրականության մեջ կամ 60-70-ականների այդ բնույթը փոխվեց ոչ թե նստելու, սկսելու, փակելու գործառույթով, որտեղ սկսեց քիչ-քիչ հիմա մեր տներում էլ, մտածել է, որ գնում ես սուրճը հյուրասիրում, ասում են հերգենատը, չէ՞, այդ տեսակ ընկալում կա, հիմա չէ, սուրճը նրա համար է հայտնել, դրա համար սկզբից ուզում էր սուրճը, որպեսզի մենք թարմանանք, սկսենք եւ այլն Ժամանակակից գրականության մեջ սուրճի այդ գործառույթը տեսակներով նաև պայմանավորած փոխել է գրականության արագությունը, ինքը կարող է պարզապես արագության մեջ մի հատ թարմանալու էֆեկտ տա գրականության մեջ կամ պարզապես շեշտի եւ չմոռանանք այսօր եթե մի փոքր գրականությունից էլ անցում կատարենք օրինակ արվեստի այդ նկարչություն, հատկապես կինո, ես չեմ ասում այդ գովազդների բաների մասին
Սուրճի օգտագործումը երբեմն ունի նաև այլ գովազդային նպատակներ։ Ես հիմա չեմ պատկազայնի կոնկրետ որ գրքերում, բայց ես գիտեմ կոնկրետ վեպեր, ու շատ հայտնի վեպեր այսօր Հայաստանում, որոնց մեջ կոնկրետ սուրճեր են գովազդում, կոնկրետ վճարի դիմաց։ Սելասեր իմանա։ Վերադառնալով այդ սեռային խնդրին շատ հետաքրքիր հարց հասկացրեց։ Սուրճը իհարկե կնոջ բուրբուք ունի, տեսակ։ Սուրճի հատիկները կարելի է համատել իհարկե կանաց աչքերի հետ և նաև սրանով կարելի է բացատրել տղամարդկանց կապվածությունը սուրճի հետ, կապվածությունը սուրճին պես, այսինքն դեր ձգտումը դեպի կինը և նաև որոշակի կարոտների բավարարումը, որը պոեզիայի մեզ մոտ բավական հետաքրքիր իրացումը գտնում է։ Իհարկե շատ այդպես պատկերներ, որպես համեմատական չունենք, սևակը ինչպես է սպիտակ բաժակ, սև սուրճ, ես արդեն միշտ մտածում սև սիրտ, կամ սպիտակ թուղթ, սև սիրտ, արդեն կուց կասես, բայց դե երու ուրիշ բանաստեղծում։ Չէ, այդտեղ չէ, երբ բանում եմ կա, չէ, նորից չեն սիրություն ենք այդտեղ էլ կա, բայց այս հատիկները, որ ասած, ես մի բանաստեղծություններ էի առանձնացրել, որ ինձ շատ տպավորել էր, մեր արցախցի բանաստեղծ Վարդան Հակոբյանը մի բանաստեղծություն ունի, բոլորովին այլ կողմից է սուրճին և սուրճի հատիկներին մոտենում, ուրեմն ագռավի կտուցի սուրճի հատիկներ, էլեգիա։ Մայրաքաղաքի մայթերի գավառական մի պոետիկ ծնված էին քաղաքում չգիտեմ որ թվում բանաստեղծությունները հանուն սուրճի դատարկ բաժակից և բարձրախոսով փչում դեպի հեռավոր դաշտերը։ Տարիքներ իսկույն դառնում են ամբուրելի ու բարձրախոսով փչում է դեպի հեռավոր աղբյուրները, ջրերը իսկույն դառնում են անխմելի ու բարձրախոսով փչում է դեպի կապուտը վերին երկինքը իսկույն դառնում է անթրջելի ու բարձրախոսով փչում է դեպի ճանապարհները, ուրիներն իսկույն դառնում են անգնալի ու բարձրախոսով փչում է դեպի հորիզոնները, հեղուն իսկույն դառնում է ոտնատակված թախիծ ու բարձրախոսով փչում է դեպի շիրիմներ նահատակների, նրանց անուններն իսկույն կորչում են քարերի մեջ, փչում է, որից այնքան իջև գլուխն ընկնում է ուսերից, բերանի վրա, սուրճի շրջված բաժակի նման։ Ապա ագռավները սև ճանճերի պես վրա են տալիս տանելու այն հատիկը, որ ահալուց առաջ եղել է սուրճի բրազիլական թղթերի վրա։ Այս համակեցուցիչ բանաստեղծություն այն մասին, որ սուրճը մահ է բերում փաստորեն։ Դա է տեսակման փաստորեն։ Դա ամենայն դեպս բանաստեղծի այդպես բան մտածողության մեջ և նաև գուցե իրական ինչ-որ հաղթեատեր կա այստեղ ես չգիտեմ Վարդանի գլուխում իմանա, այդքան չէ, Վարդան Հակոբյանի պոեզիան այդքան տորը չգիտես, բայց ամենայն դեպս այստեղ տեսնում ենք բոլորովին այլ ընկալում, ոչ միայն այդ Արտեմիկի ասած հանդիպում, ժամադրություն, որտեղ դա էլ շատ հետաքրքիր է, որտեղ հաճախ ժամադրությունները սկսում և ավարտվում են ցավոք սուրճով, և սուրճը փոխարինում են շարունակությանը, որ կարող է լինել։ Ուրեմն այստեղ էլ սուրճը որոշակիորեն թողնում է պոետի ասած թափից, և սպասումները բեկվում են։ Այսինքն տեսնում ենք, որ սուրճը ինչպես մեր կյանքում, նաև բանաստեղծության մեջ, արձակի մեջ, որոշակի այսպես մեր կյանքի ռիթմի հետ դնում է և կարող է տարբեր իրավիճակներում տարբեր նշանակություններ ստանալ, բուրբուքը արթնացնում է մարդուն կյանքի պատկերում ամենառավոտ, բայց նաև կարող է այդ փոշի երևի, բաժակի այլ բաները լինեն, եմ չեմ ասում, փաստորեն, որ այդքան բաժակ են նայում, նշանակում է, որ մրուրի մեջ ինչ-որ մի բան կա, այսինքն մարդիկ նաև իրենց ճակատագիրն են այդտեղ գտնում կամ փորձում գտնել։ Հիմա նորից դասական գրականության մի օրինակի կողմ եմ, որ անդրադառնանք, թե ինչպես կարող է սուրճով զբաղվողը, նայած ով ինչ կերպ է զբաղվում, ունենալ դերակատարում, կերպարային դերակատարում, թերևս գրավագույն օրինակը, որ համատեղված տեսնում ենք, Չարենցի երկիր նայելի ստեղծագործության մեջ է, երկու սեկոների, մի հատ հիշենք, մեկը վախտեջի էր, որ չոր սուրճի վաճառքով էր զբաղվում և մյուսը, որ սրճարանատեր էր, տելեֆոն սեկոն։
կա այստեղ այդ սրճարանատեր լինելու եւ ուղղակի քրտիգրակ սուրճի վաճառքով զբաղվելու ընկալում եւ եթե կա ինչու։ Ընդհանրապես եթե հիմա խոսքը կոնկրետացնենք, բայց չի ուզի կոնկրետացնել շատ երկիրների վրա, որովհետև երկիրներում պատահական ոչ մի մակույս հատական չեն ասում մականում չկա եւ երկիրների այդ մետաֆորացված նաև մետաֆորացված իրականությունը բնականաբար պետք է բերի նաև ինչ-որ բացահայտումներ անելու եւ ավելի շատ խորքեր տեսնելու։ Բնականաբար կա բայց ես կուզեի մեկ այլ բանի մասին խոսել, առնթույնալով իհարկե Չարենցի սենթոներին, որ սա արդեն ավելի շատ ես հետք գնամ, ավելի շատ հանդիպում է Երևանորյանի գրականության մեջ, նրանք ովքեր կարծացել կամ հիշում են օրինակ Աբդուլհամիդ եւ Աբդուլհամիդի նվիրված դետեկտիվ շարքերը Սալիկահանովան կարգի դեպեր ուներ եւ մյուս գործերում ընկեր հանջուրում է կամ այդ կտորները հեղափոխության մակաբույսներում է կամ եւ այլն, որը հետագայում դարձավ նաեւ մեկ իրականության մեջ սրճարանային այդ կերպարների զարգացման ինչ-որ մոտիվ, սրճարանի տերը շատ բաների մասին գիտի։ Այսինքն սրճարանի տերը նաև ինքը իրենով տելեֆոն բառ դրամար եմ ասում, պատահական չի, սա տելեֆոնը այս դեպքում կարող են կարվել ոչ միայն լսելու գործառույթով, որ ինքը ամեն ինչ լսում է եւ խաղում է նստածներից բոլորից, այլ նաև փոխանցելու գործառույթով։ Եվ տելեֆոն սեթոյի գործես առով երկակի եւ լսել եւ միևնույն ժամանակ փոխանցել եւ լսափող եւ խոսափող ինչը հեռախոսի էությունն է, եւ այս առով նրա մոտ այդ խահվեջի սերտոն ուղղակի շատ անմեղագույն կերպար է, բայց ես վերադառնամ այդ գործառույթին։ Սարոյի եղբայրներում օրինակ ֆիլմը հետս պահինալիչտ եկավ, էլի պապանդոկի տերը այդ նույն էթնիկ ֆունկցիան է կատարում։ Ես դա ասում եմ մի փոքր ընդարձակելով սրճարան բառի իմաստն է, որպես հասկացություն վերառելով եւ պանդոկներ եւ գիտեներ եւ հետագային ռեստորաններ եւ այլն, ահա սրճարանատիրոջ գործառույթը եւ հեղինակությունը հասարակության մեջ նման դեպքերի բերումով եղել է ավելի բարձր։ Եվ դրա համար երբ որ նախընթաց խոսքում ես խոսում էի էտիկետի մասին եւ ասում էի, որ տղամարդկանց հավաքատեղին սրճարաններ, անունը սրճարաններ, բայց գնում էին մաստիկայի խանութ սրճով գտնում էին, սա նաեւ այդ դետեկտիվ տարն է, այսպես ասեմ, որովհետեւ այդտեղ էին կատարվում ամենակարևոր բաները ըստ էության, որտեղ Օտյանի բոլոր կարևոր հեղափոխական հերոսները եւ իսկականները եւ չիսկականները եւ արտասահմանի գործիչը եւ Միսյո Ժակը մյուսները բոլորի գործունեությունը ըստ էության սրճարանային է եւ այստեղ նույնիսկ երկրորդական է դառնում են պարագան իրենց սուրճ տնում էին թե չէին որտեղ սրճարանը դա բարձրացնում է մեկ այլ մակարդակի եւ այս մոտիվը եւ դեպքում հետագայում հատկապես դետեկտիվ այսպես հաղորդող գրականության մեջ շատ կարևոր դեր ունի։ Վերադառնալով Չարենցին եւ երկիրնայիրին ես սուտ բերի տեսեք այս բաժակներն են բաներ հիմա Պարսևակի խոսքը պետք է հիշեմ էլի ասում եմ եւ դեռ փակ կսկի տակ կաղապարով հեշտ մնացի Գահվեջու եւ տելեֆոնի ես որպես երկիրնայիրի շատ ուսումնասիրած պետք է ասեմ որ նաեւ այդ անունների կրկնությունը անպայման մղում է այս տարբերակման մեջ շատ ավելի խոր բաներ տեսնել եւ եթե մի քիչ ավելի շատ խորանալ թե դրա տեղը չի այդ երկու անունների նույնությամբ եւ տարբերակման Չարենցը հուշում է նաեւ կոնկրետ մարդկանց մեր հանրային քաղաքական գործունեության մեջ, որոնք ահա այդ ֆունկցիաները կատարել։ Այնպես որ սուրճի մեջ եթե խորանանք, գիտեք, մի լավ կտորել կա Գուրգեն Խանջյանն է խորացել դրա մեջ, մի քիչ անցենզուր տարելու դրա համար չեն բանալի, ինչի նման է սուրճի հատիկը։ Նստիրագնացք դեպքում։ Ինչի նման է սուրճի հատիկը, օրինակ գրացեք նայեք, ավելի շատ խորանակ եւ այդ կանացի բան այդ սկիզբների բաների շուրջ ավելի խոր կմտածել։ Տարբեր իհարկե ընկալումներ կարող են լինել, բայց
ես անստակ մտածում էի, թե որքան սուրճը կապված է իրապես խոսքի հետ։ Այսինքն միայնակ այդպես որ սուրճ ես խմում, բան չի էլի, մարդիկ միայնակ աշխատում են սուրճ խմեն, որովհետև այդ սուրճը միջոց է խոսքի զարգացման համար, խոսքի ստեղծման համար, եւ կանանց մասին էլ խոսք գնաց, այդ խոսք գցելու, բան բացելու, հազար տեսակ բաների շարունակելու, բայց հետաքրքիր որ ամեն դեպքում էլի ես մտնում եմ իմ համոզման, որ մեր գրականության մեջ դեռևս բովանդակային այդ տարաբեռնվածություն սուրճը շատ չի ստացել, չգիտեմ ինչու է այդպես, գուցե իսկապես մի փոքր օտար բան է եւ ցավոք այդ մշակույթն էլ փոխվում է, հիմա մենք ես կակնկալեի, որ ինչ-որ մի աղջապակե կամ ինչ-որ մի բաժակով սուրճ լիներ, բայց այստեղ փխտե բաժակով է, հա, այսինքն այս ամբողջ ռոմանտիկան, եթե կարելի ասեմ, եւ այդ սուրճ, այլևս չկա, որովհետեւ ես վերցեցի, պատմեցի սա թեյ է, հետո սուրճի բանն է փոխվում, այլևս սերը չկա, փաստորեն, որը այստեղ չի կարող լինել, հետո սերը չի լինում, այո, սերը չի լինում, որովհետև արդեն այդ սարքերի մեջ է եփվում, եւ այլն, այսքան ինքնարագ է եփվում, չէ՞, փաստորեն, այդպես է, չէ՞, դրանից է սերը բանը։ Թեև ես սերով չեմ սիրում, կներեք, սերով չեմ սիրում, բայց հավանային դեպս հետաքրքիր է, որովհետև հաճախ բացվում է ինչ-որ մի հատված այդ սերի սիրո մեջ, որը ինչ-որ մի բան թերևս կարող է քո օրվա մեջ նշանակել։ Այնպես որ կենցաղը փոխվում է, տեխնիկան է զարգանում, կյանքի ռիթմը արագանում է եւ սուրճը աստիճանաբար դառնում է ընդամենը արտությունը պահելու, հապությունը պահելու մի փոքր դադար առնելու միջոց, այլ ոչ թե հավանի մշակութային գրական բանը, որ կարող ենք տեսնել ավելի եվրոպական, ամերիկյան գրականության մեջ, օրինակ Վիլյամ Սարոյանի ասում են, որ անին ուզում էր խոսել Թրեյսի Վագրի մասին, որտեղ սուրճը կարծես թե շատ կենտրոնական նշանակություն ունի։ Ուրեմն ինչ-որ բաներ շատ մեր կյանքում, որոնք նպաստում են մարդկանց հարաբերություններին, թե բամբասանքի, խոսք զրույցի, տելեֆոնության եւ այլն միջոցով նույնիսկ մարդկության։ Դրանք վերանում են, որովհետեւ արդեն սուրճի բաժակը են չի, սուրճն էլ են չի, ձեր չկա։ Այո, այո։ Լավ։ Ուրեմն սուրճի հետ կապված մենք հյուրեր, որոնք արդեն երրորդ օրն է այստեղ են, մենք վայելել են ամենատարբեր տեսակի սուրճեր, այնպես որ որպեսզի նաև սիրով կողեք սուրճ, ուրեմն պիտի շարունակել լինել այս երեկոյի մասին։ Հիմա ուզում եմ վերադառնալ ժամանակակից գրականությանը, մի թեմա խոսենք եւ արդեն կարծեմ կարող ենք Սարանի ակտիվ մասնակցություն ունենալ։ Խոսքս Արամ Ավետիսի շարքաված շենքեր ստեղծագործության մասին է, կարճ ես իհարկե հրավիրել էինք նաև Արամին, որ այսօր այստեղ լիներ։ Ինչու եմ ուզում եմ ստեղծագործությանը անդրադառնալ, նախ առաջինը որ կարճ է եւ կարող ենք հիմա ովքեր ծանոթ չեն, ես սիրով կկարդամ, եւ երկրորդը, որ այստեղ այն, որ ժամանակակից գրականության մեջ սուրճի երրորդ ալիքը դեմ բերել եւ վաստ շրջանը փոխում է, այստեղ ուրիշ տրամադրություն կա։ Այստեղ կա, ես խոսքի սկզբում ասացի, սև գայթակղության, այս գայթակղությունը դրական կամ բացասական իմաստով կիրառման եւ խորհրդապաշտությունը, հա, այսինքն որ սուրճը ուղղակիորեն մարդու հոգեվիճակի դրսևորում կարող է լինել, կապված իր գույնի, հա, մշուշի կամ ինչ-որ բան ծածկելու, փակելու, թաքցնելու, ինքը քո մեջ ներփակվելու այս տրամադրության ստեղծման համար։ Հիմա եթե դեմ չեք, ես կուզեմ կարդալ այս ստեղծագործությունը, դեմ չեք կարդալ, որտև կարճ է, չափել եմ 2 րոպե է տևում ընդամենը,
Հիմա կկարդամ եւ կուզեմ, որ հատկապես երիտասարդ ժամանակակից գրողի ապրումակցություն չեմ ասում, բայց ապրումների մի քիչ տրամադրությունը փորձենք հասկանալ։ Ինչու կարող է այս օրերին մեր երիտասարդ գրողը այսպիսի պատկեր ստեղծել, հա։ Հիմա կարդամ Արամավետիս շաքարված շենքեր։ Ես փակում եմ իմ աչքերը, որ վերանա քաղաքը։ Փակ աչքերի ետևի աշխարհը դատարկություն է։ Այդ մթությունը գիշերվա մթությունը չէ, այդ արհեստական գիշերը նվիրում է քո մարմինը քեզ։ Դա սուր աշխարհ է, իսկ բացելով աշխարհը քո մեջ է թրվում հազարավոր շենքեր, որոնք ասեղի նման կարկատում են քաղաքի դեմքը գիբիթ մեջ։ Արհեստական գիշեր ստեղծող զանգվածը բարձրանում է մտքիս հետ երթուղայինով դեպի տուն, որտեղ ինձ տանջող անկողինն է սպասում։ Ես գլուխս կախ իմ դիշկն եմ կարդում։ Երթուղայինի լույսը ընկնում է միայն ձախ թերթի վրա եւ դրա համար ես միայն ձախ թերթերն եմ կարդում։ Աջ թերթերը մտության մեջ են խրված, իսկ մտությունը, ինչպես գիտեք, միշտ ձևով է կարդացվում։ Շատ շուտ վերջացնում եմ գիրքս եւ իջնելով երթուղայինից մտածում ես անգամ այնպես անեմ, որ նստեմ աջ կողմում, այդ անգամ կարդալով գրքի աջ երեսը։ Գալիս եմ տուն։ Մտնում խոհանոց դնելով գիրքս սեղանին, վառում եմ գազօջախը եւ սուրճ եփում։ Սեղանին դրված է սուրճից բաժակը, որի վրա գրված է թուրքական ասացված։ Մեկ բաժակ սուրճը 40 տարվա հիշողություն է։ Երևի թուրքերը նկատում են, որ երբ ինչ-որ մեկի հետ սրճում ես, 40 տարվա զրույցներ են ծնվում ձեր միջև։ Սուրճը թափվում է գազօջախին եւ իր մեջ մի քանի տարվա հիշողության խեղդում կրակը։ Ես պառկած եմ անկողնուց մեջ եւ նայում եմ առաստաղին։ Դրա վրա կամած գիշերն է հավաքվում եւ զարդոստայնի պես կախվում դեմքիս։ Այդ ընթացքում վերադիս առաստաղին, այսինքն քիմքիս, զգում եմ սև սուրճի հատիկները, որոնք թերթով ընկնում են հատակին, լեզվիս, իսկ հետո ես մտքում եմ այդ հատիկները տան հատակին։ Ինչ գույնի է անքնությունը։ Իհարկե սև, որովհետև ամբողջ գիշերը բաց աչքերը մթությունն են տեսնում, այսինքն գրքիդ այն աջ էջը, որը չէր երևում խավարի մեջ։ Իսկ անքնության շնորհիվ դու կարողանում ես կարդալ այդ գրքի աջ հատվածը։ Սուրճն էլ է սև։ Բաժակի մեջ այդ անքնության մի կտորն է լցված եւ դրա համար խմելով այն, դու դառնում ես քո անքնության մի մասը։ Ներսիդ անքնությունը քո միջոցով միացվում է դրսի անքնությանը եւ դու դառնում ես այս անքուն քաղաքի սիմվոլը։ Հետո մոտենում ես պատուհանին եւ դրսի լույսի տակ տեսնում անհայտ անքունի արձանը, որը կարծես մի քիչ քեզ է նման։ Ամենայն դեպս այդպես դու ես տեսնում։ Արձանի տակ գրված է։ Այս քաղաքում գնում են միայն տականքները։ Ես վերադարձա անկողին։ Մեկ բաժակ սուրճը 40 տարվա հիշողություն է։ Այո, անքնությունն այնքան անտանելի է, որ մի գիշերը տևում է 40 տարվա պես։ Իսկ եթե դու չունես 40 տարվա հիշողություն, ուրեմն սկսում ես հիշել ապագան։ Քաղաքի շենքերը փշաքաղված ուղղել է իրենց տանիքները լուսնին։ Լուսինը այն հետանցքն է, որից արևը դուրս է հանում ամբողջ օրվա ընթացքում քաղաքի կողմից չմարսված իր լույսը։ Թեմ լույսի եւ ստերի ձեր մեկնությունը։ Ես վաղուց եմ կարդացել դա, չի ասից թե ինչ-որ ապշեցուցիչ կամ ինչ-որ զարմանալի մոտեցում է դեսպենում, նրանք ովքեր ծանոթ են գրողի ձեռագրին Արամավետիսին, իրեն բնորոշ մտասևեռուններ, ես կասեի հոգեսևեռուններ են, այս դեպքում, որտեղ ինքը փորձում է անգամ ամենաակնհայտ բաների մեջ տեսնել այլ լուծումներ, այլ ապրումներ եւ իր գրողական ձեռագրի համար նորմալ է, բայց եւ մյուս կողմից էլ նորմալ է իհարկե որ սուրճը այդքան խոսեցիք այդքան կա գրականության մեջ եւ կյանքում բնական է որ պետք է առաջացնի ամենատարբեր ասոցիացիաներ, ամենատարբեր վերաբերմունքներ եւ ծնի ամենատարբեր մետաֆորներ, այդ անքնության հատկապես տեսանկյունից
Էլի գրականության ես պարզապես չեմ ուզի երևի հայտնել, որ շատ այդքան մանրակրկիտ հիշենք, թե որ դեպքում ինչ կա, չգիտեմ, մեկը որտեղ է դնում բաժակը, մյուսը որտեղից է վերցնում, բայց գլոբալ էլի կյանքից է գալիս սուրճը որպես անքնությունը հաղթահարելու միջոց երևի, եւ դա բնական է իր հերթին արդեն վերում է այն մյուս ասոցիատիվ երևույթները, որ ավետիսի այդ գործում կա։ Այստեղ ինչ-որ այդպես նաև բանկա թերևս ինչ-որ թուրքական հաղում կա, այստեղ հիշողության հետ կապված, թերևս ինչ-որ պատմության ացավի հետ կապված ենթադրում եմ, բայց ինձ միշտ օրինակ արտասահմանում որ լինում եմ, միշտ այդ թուրքական սուրճը բնականաբար ավելի հայտնի է, այսինքն ինչ-որ մենք ամենօր անում ենք, երբ որ արևելյան ենք անվանում, ոչ մեր բոլոր տեղերում կոչվում է թուրքական սուրճ, որը զայրույթում միշտ այդպես շարժվում է, բայց գուցե հենց նրանից է, որ այդտեղ կենցաղավարության մեջ ավելի շատ է եղել եւ դա է արևմտահայ գրականության մեջ փաստորեն այստեղի սուրճի այս բանկի իրարությունը, իսկ արևիսի հետ կապված է այո, անքնությունը նաեւ սուրճը հաճախ ասոցացվում է հենց անքնության ցուցակում երեկոյան սուրճներ, իսկ անքնությունը իր հետ բերում է բերի հազարդի բան նաեւ այդպիսի արեգակի ճառագայթների եւ մնացյալի մեկնաբանություն։ Մի փոքր անցում կատարենք հայ գրականությունից համաշխարհային գրականություն, Բալզակը մեծ սրճասեր էր, երեք անգամ սրճամոլ էր, անքնությունը հաղթահարելու համար, քանի որ պարտություն էր ամբողջ կյանքը ստեղծագործել, սուրճին էր դիմում եւ մեր իմացած տարբերակով չէր դիմում, այլ սուրճը ուղղակի ծամում էր առանց ջնի եւ ասում էր, որ նման փորձություն կարող է հաղթահարել միայն ուժեղ տղամարդիկ, այնպես որ նման անքնությունը հաղթահարել է նաեւ համաշխարհային մեծերին։ Լավ, երևի մեզ շատ լսեցիք, ներող կլինեք գուցե շատ երկարացիք, բայց ես մտածում եմ, որ այստեղ մարդիկ կան գրականության ըստ եւ կապված, վստահաբար կամ հարցեր կլինեն, կամ նաեւ որոշակի ելույթներ, անել որոնց մասին մենք չխոսեցինք, գուցե գրական ինչ-որ ստեղծագործություններ ուժեղացնելու, չէ կարևոր դերակատարություն ունի եւ մենք չգիտենք։ Այնպես որ խնդրեմ, պարոն Գասպարյան։ Ջեն Գասպարյանը գրականագետ, չգիտի։ Շնորհակալություն հարավարության համար։ Ես երկու փոքրիկ նախ Պարոնյանի խոսքի մասին, որ արևելյան ականնաբույժում նորոշել է, որ արևելյան ականնաբույժում Պարոնյանը գրում է, որ սուրճը կանանց խմիչք է։ Եթե հաշվի առնենք, որ սա ոչ թե սահմանում է կնոջը սուրճի կատարմացին, այլ կատակերգության մեջ ասված խոսք։ Պարոնյանը իհարկե ուզում է ասել, որ սուրճը կնոջ խմիչքն է, տղամարդու խմիչքը ուրիշ բան է։ Բայց եթե Պարոնյանին ենք հիշում, եթե հիշենք նրա մի ուրիշ ավելի նորոշ երկխոսությունն է, երբ որ ասեն Բաղդասար աղբարում հրանցում են, ասում են սուրճը կաթով կխնեք, թե առանց կաթի, ասում են կաթը կխնեմ առանց սուրճը։ Սա նույնպես մի արձագանք է, սուրճը դառնում է հումորի արդյունք։ Պարոնյանը շատ այդպիսի բաներ ունի, այստեղ ես նշվեց, որ մեր բոլոր հեղափոխությունները Լևանդովյանի սրճարաններն են տեղավորվել։ Եվորդյանը դա շատ լավ նկատել է և իր բոլոր գործերում, հատկապես հեղափոխության մակարդակները գործում, բոլոր ուրեմն հանդիպումները, դիալոգները, հեղափոխության նախապատրաստությունները սրճարաններում են լինում։ Եվ այդպիսի մի ավանդույթ արդեն աշխարհում ոնց որ ձևավորվել է եւ երբ որ սրճարաններում
հավաքում են մտավորականներ, ուրեմն մի քանի տարի հետո պետք է հեղափոխության սպասեն։ Եվ ուզում եմ մի մանրամասն ևս հիշել, որ արևելահայ գրականության մեջ սուրբ բառը առաջին կիրառողներից մեկը եղել է Ռաֆին, որի գործերում Ռաֆվե բառը չի օգտագործում, այլ հենց օգտագործում է սուրբ բառը։ Դավիթ Բեկում, Արձել վեպի հատորներում և ըստ Ռաֆու սուրճը ուրեմն ընդունելությունների ժամանակ, ուրեմն այդ ճաշկերից հետո Ռեյրանի հետ տրվող մի աղալողություն էր, որի ընթացքում նոր սկսվում էին լուրջ խոսակցություններ։ Եվ բնականաբար ճաշկերիքի ժամանակ մարդիկ չեն խոսում, և հենց սուրճը մատուցելուց հետո, ասենք Արձել վեպի հատորում Վանի առաջնորդի և Ասրամի միջև այդ խոսակցությունները տեղի են ունենում սուրճ մատուցելուց հետո։ Այսինքն սուրճը մի խմիչք է, իհարկե նման կանանց խմիչքը չի, որը հնարավորություն է տալիս և խմել և զրուցել։ Ռաֆին առաջիններից էր, որ հենց սուրճ բառը օգտագործեց։ Սուրճ շատ էր խմում նաև Խաչատուր Աթովյանը, դա նույնպես պիտի փաստենք, բայց բառի օգտագործումը գալիս է Ռաֆից։ Եվ հետագայում ուրեմն արևմտահայ գրականության մեջ իհարկե տարածված էր Ռաֆվե բառը, սուրճ այնտեղ քիչ են հանդիպում, իսկ սրճարանները դրանք միշտ եղել են քաղաքային երևույթներ, ասենք Վանում կար սրճարան, որտեղ ժողովուրդը հավաքում էր էլի զրուցելու համար։ Եվ արևմտյան Հայաստանի բոլոր քաղաքները ունեին սրճարաններ և սրճարանատերեր։ Առաջին սրճարաններից մեկը Արևելյան Հայաստանում բացված է եղել Գյումրիում։ Եվ գյումրեցիները այնտեղ հավաքվել և էլի զրուցել են, երաշխիքություն են լսել, այս փաստերն են, որ ես ուզում էի հիշեցնել։ Շնորհակալ։ Շնորհակալություն պարոն Գասպարյան, իսկապես շատ հետաքրքիր է, որ չգիտեք Աբովյանը սուրճ խմել է, և Ռաֆու մասին իհարկե գիտենք և շատ գրողներ խմել, որովհետև սուրճը էլի անքնության է տանում, իսկ անքնություններ բերում է երևի եզրիքի հետ կապերը և այլն և ստեղծագործական այդ էներգիան դուրս գալու հնարավորություն է ստանում։ Հուսանք, որ մեր այս զրույցներ սուրճի մասին ձեզ կմղի ոչ միայն շարունակել սուրճ խմել, կմղի գրականություն իհարկե ընթերցել շատ, ոչ միայն գրքերը, որտեղ սուրճը կա, և նաև իհարկե կներշնչի ստեղծագործելու։ Եթե այլ հարցեր և ելույթներ չկան, շարունակեք միասին սուրճ խմել։ Այո, Տիկին Խոդիկյան, դուք ցանկանաք։ Պարզապես մի Նայիրի Զարյանի պարոն Պետրոսն ու իր նախարարները վեպը, որը իմիջիալուց ասեն, որ շատ քանիրավի մոռացված է, հրաշալի վեպ է 20-ական թվականների մասին և հայ որբերի իր կյանքի մասին է։ Այդտեղ սուրճը գործող անձ են լինել։ Պարոն Պետրոսը ամեն առավոտ սկսում է սուրճը եթելով, միայն քանի որ 40 և ներողություն այդ ասելուց ավելի տարիներ առաջ եմ կարդացել, չեմ հիշում սուրճը այնտեղ գրած թե Ռաֆվե, բայց վեպը հրաշալի եմ հիշում։ Ուրեմն ամեն իր հոգեվիճակը արտահայտվում է այդ սուրճի եփման պրոցեսի հետ։ Շատ հետաքրքիր է հոգեբանորեն և այն իսկապես գեղարվեստական մանրամասները, որ նա նկարագրում է ինչպես սրճեփը դրեց տրակի վրա, սուրճը լցրեց, այդ եռալու ու ինքը ահավոր նույնիսկ սնոտիապաշտության հասնող բան ուներ, եթե սուրճը թափվում էր, նախ դա թափում էր և համարում էր, որ այդ օրը ինչ-որ մի բան պիտի լինի։ Իսկապես շատ հրաշալի սուրճի գործող կերպար դարձնելու օրինակ, երբ որ ասեցին հրավիրեցին, ես չգիտեմ ինչի հենց այդ բանը հիշեցի։ Կարծում Տիկին Խոդիկյան, չգիտեմ լսվեց այդտեղ ինչ ասեց Տիկին Խոդիկյանը, շատ կարևոր բան է,
ինքը Տիկի Խոդիկյանը հիշեց Նայիրի Զարյանի պարոն Պետրոսնի նախարարները կենսագրական վեպը, որտեղ սուրճը որպես գործոնանց է գալիս եւ ոչ միայն գործոնանց է, այլ պայմանավորում է այդ մարդու պարոն Պետրոսի կենսաղավարությունը, հոգեբանությունը եւ կարելի ասել սյուժետի կամփոխ ընթացքը։ Ես նախատեսել էի դրա մասին խոսել, ճիշտ ասած, Տիկի Խոդիկյան, ուզում էի խոսել բացառման իմաստով, որովհետեւ ուզում էի ասել, որ այսքան սուրճ կա մեր գրականության մեջ, այսքան սահքային իրավիճակներ, բայց ցավոք մենք չունենք գիրք, դեպ կլինի, չգիտեմ, վիպակ կլինի, պատմած կլինի, որը կհատկանշվի այդ սահքային իրականությամբ։ Մի օրինակ իհարկե կա, գուցե Սարյանի Թրեյսի Վագրը հիշել այդ հոգեվիճակների հոգեբանության տեսանկյունից, բայց այստեղ էլ պետք է ափսոսանքով կամ չգիտեմ, չափսոսանքով շեշտենք, որ Սարյանն ամեն դեպքում հայ գրականություն չէ եւ Տիկի Խոդիկյանի ասած օրինակը շատ հետաքրքիր է եւ բացառիկ է, չէի հիշում ընդհանրապես։ Պարոն Մարտիրոսյան, դուք ավելի լավ բաներ կհիշեք, Վարան Մարտիրոսյանը, դուք ինքը բան գիտեք, որ չեք ասում, ինչպես ասում էր Շեկոյանը, ասում նա մի բան գիտեր, բայց մեզ չէր ասում։ Համեցեք, պարոն Մարտիրոսյան։ Ովքեր չեն ճանաչում Վարան Մարտիրոսյան արձակագիր, սցենարիստ, էլի գովա, բարաստեր, վախտին, ընտրել։ Բարի երեկո, անաստեղծը նախքին չի լինում, ոչ որ դաշնակցական է։ Իրականում, չգիտեմ, Ատլերիկը հասցրել է կարդալ քեչերի Ամբակ է պատեր վեպը, այնտեղ նոր վերջին ժամանակների, այսպես ասեմ, սրճարանների մասին է խոսում, սուրճի հակամշակույթի, որովհետև սովետական սրճարանների սուրճի նման սուրճի թշնամի ես ոչ մեկի չեմ ցանկանում, մանավանդ որ մենք հավաքարարներն էլ գալիս մատը բցնում էին կիսատ խմած բաժակի մեջ, ամենակ սեղանը սրբում էին մոխրագույն թալասով, որը ժամանակին ասել սպիտակ է եղել, հետո մատը մտցնում էին այն ամենահամոր մասը, որ պարել էին սիգարետի վերջին իրեն լուխի հետ խմելու, այդ արդեն դառնում էր անխմելու։ Ես իրականում այն ինչ որ ասում եմ, այն ինչի մասին որ ուզում եմ ասել, ավելի շատ հետագայում է գրքի վերածվելու, ամենայն դեպս հնարավոր է, որ ես եթե ևս մեկ վեպ գրեմ այդ թեման լինի, թե հայերը ինչքանով են կանգնած սուրճի մշակույթի ակունքների և դա սերտորեն կապված է թուրքական սուրճի անվանման հետ, որովհետև հայերը, որոնք որ Եվրոպայում հայտնվում էին 16-րդ դարում, այսինքն 15-րդ դարում սուրճի հայրենիքը Կոլումբոսը հայտնաբերեց, նրանք գալիս էին կամ պարսկական կայսրությունից, կամ օսմանյան կայսրությունից և տարօրինակ ձևով օսմանյան արքունիքում, Ստամբուլում ավելի արագ է տարածվել սուրճի մշակույթը և եվրոպացի ճանապարհորդները իրենց ուղեգրություններում գրում են, որ հիանալի սուրճ են, նաև Կոստանն ու Պոլսում սուրճ են մոշկվեցին։ Հայերը գալիս էին, սա ինչ-որ իմաստով չպատմված պատմություն է, ես հույսում եմ, որ ձեզ հետաքրքիր կլինի։ Հայերը գալիս էին Եվրոպա որպես վաճառականներ, որովհետև այլ կերպ մուտք չունեին, այսինքն իրենք նախ մենք վաղ էին կորցրել մեր ազնվականությունը, երկրորդը հայերի ազնվականությունը որևէ մեկին պետք չէր Եվրոպայում։ Այսինքն մեր վաճառականները մեր վերջին ազնվականներն են և այդ իրողությունը լավ գիտակցված չէ և արձանագրված չէ։ Երբ որ գալիս էին որպես վաճառական, իրենք բավականին արագ էին ինքնահաստատվում մրցելով հրեաների հետ, բայց իրենք
մնում էին մեկուսացված, ինչպես որ բոլոր այսօրվա լեզվով ասած միգրանտները, որովհետև միջնադարի ավարտի հետ Եվրոպայում սկսվեց հանրային կյանք, հասարակական կյանք, բայց այդ կյանքը զարգանում էր սալոններում, որտեղ մուտք չունեին նույնիսկ տեղացի բուրժուաները կամ ունեին հատուկ են բուրժուաներ։ Եվ հայերը հայկական խորամանկությունը ինչպես գործեց, հայերը սկսեցին բացել սրճարաններ և սալոնները եկան սրճարան։ Այսինքն ինտեգրումը կատարվեց հակառակ կողմից։ Վիեննայի առաջին սրճարանը հայերն են բացել, բակագրությունը կա, ես ինքս տեսել եմ շատ հաստակը և այդպիսի շատ օրինակներ։ Եվ ամենամեծ ադամանդը այս պատմության մեջ Ժան-Ժակ Ռուսոյի պատմությունն է, որը ունի նկար կոչվում է Ժան-Ժակ Ռուսոն հայկական հանդերձը։ Այ ժողովուրդ, մենք հիմա չգիտենք հայկական հանդերձը որն է, որ հայկական հանդերձը ավելի շատ ռուսական արիստոկրատների հագուստին է նման, բայց այդ շրջանում հայերը Ռուսաստանից չեն եկել Եվրոպա, եկել են Ռուսաստանից Եվրոպա եկել են արդեն 18-ին դարում հայ վաճառականները, բայց այդ հագուստի առանձնահատկությունների մեջ չեմ ուզում խորանալ, ուղղակի ուզում եմ ենթադրել, որ Ժան-Ժակ Ռուսոն, որը նաև իր նամակներից մեկում խոսում է հայ ինտելեկտուալի մասին, l'homme d'esprit արմենյան, ապշելու մի բան է, մենք հիմա ինտելեկտուալ չունենք, բայց հիմա այն ժամանակ ուրեմն պարզվել է, որ ունեցել ենք և Ժան-Ժակ Ռուսոն ծանոթ էր իր հետ։ Ես ենթադրում եմ, որ Ժան-Ժակ Ռուսոն, որպես իր ժամանակաշրջանի ապստամբներից մեկը, ինտելեկտուալ ապստամբներից մեկը, նաև այն մարդկանցից մեկն է եղել, որը որ մի կողմից որոշ սալոններից մերժվում էր և մյուս կողմից իր ընտրությունն էր, որ այցելում էր սրճարաններ։ Եվ ես կարծում եմ, որ հենց այդ սրճարաններում կիսով չափ արդեն ինտեգրված հասարակության հայերի հետ ճանոթացել է, շփվել է, ընկերությունը արել այնքան, որ ընդունի հայկական հանդերձը մի քանի տարի հայկական հանդերձը շրջի, հիմա ամփոփիչ ուղերձը դա է, որ այս թանկ շրջանը մեզ համար իբր թե դատարկ շրջաններից մեր պատմության, որոնցից ոչ մեկը դատարկ չէ, որովհետև հենց նույն այդ արշալույսը հայերի հաստատման Եվրոպայում կամ վերահաստատման առաջին հայ քրիստոնյա քարոզիչներից հետո, մոտ 1000 տարի ընդմիջումից հետո նշանավորված է եղել, նշանավորվել է գրատպությամբ, որի նման սխրանք 16-րդ դարում երկու հետամնաց կայսրությունում ապրելով Եվրոպայում առաջիններից մեկը տպագրել գիրք, որ արեց Հակոբ Նեղապարտը, դա մի առանձին մեծ հերոսական պատմություն է, այսինքն այսպիսի դրվագներով լի է դատարկ տարերի մեր պատմությունը և ողբերգական ու լացուկոցի արժանացած տարերի մեր պատմությունը, ես հույս ունեմ, որ գրականության մեջ շատ ավելի լավ կարտացոլվեն և նաև սուրճի պատմությունը, ինչ որ ես պատմեցի, որի մասին հնարավոր է, որ ես դիսկն եմ։ Շնորհակալություն կան, էլի սենց պատմություններ իմացողներ պարոն Մարտիրոսյանի պես։ Գիտեմ, բայց չեն ասում։ Ասում են երկու երնեք մի տեղ չի լինում, այսօր մեզ մոտ մի քանի երնեք մի տեղ է լինում։ Ուրեմն պապիկիս մասին եղավ, ասեմ, որ Չարենցը շատ սիրել է սուրճ խմել, օրը մի կոնյակ է, կոնյակից հետո իհարկե շատ սիրել է սուրճ խմել։ Օրը մի քանի անգամ է խմել և շատ հետաքրքիր է, որ խմել է օրկը սառույցով ջրով։
այսինքն սուրճը խմելուց հետո խմել է այդ սառույցով ջուրը։ Ես բավականին այսպես շատ երկրներում եմ դա տեսել, որ ջուր են վրայից խմում, բայց սառույցով իհարկե առաջի անգամ կարդացի Ռեգինա Ղազարյանի հուշերում, որ նա սիրել է այդպես օրը մի քանի անգամ խմել է սուրճ։ Բայց ուզում էի, քանի որ դուք մասնագետներ եք սուրճի, մի հարց տամ ձեզ, գիտեք աշխարհի ամենաթանկ սուրճը ո՞րն է։ Մյուս մասնագետները կասեն։ Այ ինձ չգիտեմ։ Ես սուրճի մասնագետներ դեր տալու եք։ Այո։ Հա, բայց բայց եմ չեմ լսին պատասխան։ Որտեղ շատ հետաքրքիր է, մի փոքր բաժակը $100 է եւ այդ սուրճը պատրաստում են կատվի կեղտից։ Ուրեմն կատվի այդ կաղանքը մշակում են եւ ստանում են սուրճ եւ դա աշխարհի ամենաթանկ սուրճն է համարվում։ Ես չգիտեմ, եթե դուք խոսել եք սուրճը որտեղից է առաջացել, այսինքն եւ ինչ որտեղից է։ Որտեղ ես ճիշտ ասած շատ ուրիշ տեղերից եմ ասում, բայց ես ապրել եմ Եթովպիայում 3 տարի եւ այնտեղ մի փոքր քաղաք կա Կապա ընտանով հայտարարի ուրախ շնորհակալություն շատ լավ է հա մեծ է որ եթե հա շատ լավ եթե բարձր կխոսեք պատմաբան է պատմատարանի գիտական խաղ Շնորհակալություն հրաշալի երեկոյի համար, նաև խոսք տալու համար։ Մենք այստեղ շատ լսեցինք, խոսեցինք սուրճը գրականության մեջ, բայց կարծում եմ, որ իհարկե հետագա ուսումնասիրության նյութ է։ Սուրճի մասին բազմաթիվ տեղեկություններ երևի մենք գտնենք ուղեգրություններում։ Օրինակ արևելահայ իրականության մեջ, արևմտահայ իրականության մեջ մի դրվագ ընդամենը Կարավանդույթ միջնադարից սկսված, երբ որ եպիսկոպոսական ձեռնադրության համար որ լիներ մարդիկ պիտի գային, տեխնացուները պիտի գային մայրաքոր Սուրբ Էջմիածին։ Եվ Սեբաստիայի առաջնորդ Երեմիա Տեր-Կանցը այստեղ ձեռնադրվելու համար գալիս է Խրիմյան հայրիկի հետ, գալիս է Էջմիածին եւ իր ուղեգրությունը տոհմային հիշատակարանը, որ արդեն հրատարակվել է, հետաքրքիր տեղեկությունները պարունակում յուրաքանչյուր բնակավայրի մասին եւ եպիսկոպոս լինելով հանդերձ բծախնդրորեն նկարագրում է թե որտեղ ինչ կերան, սկսած ապարանում չկերան, եւ այլն, եւ երբ որ անցնում է սահմանը, արևելահայ եւ արևմտյան Հայաստանի սահմանը, առաջին բանը որ ոգևորված նկարագրում է դա սահմանապահների հյուրասիրած սուրճ։ Եվ սուրճ բառն է, եթե չեմ սխալվում օգտագործում, այսինքն ու հետագայում արդեն նրա ամբողջ ուղևորությունը արևմտյան Հայաստանից մինչև արևմտյան Հայաստանով մինչև Սեբաստիա, ես մենք դժվարանամ հիշել ժամանակին ընթերցել եմ, բայց կարծում եմ, որ սուրճի մասին տեղեկություններ կլինեն, որովհետև յուրաքանչյուր տանը հյուրընկալվելիս ծնունդը ամբողջ հյուրասիրած իրենց ամեն բան շատ մանրամասն նկարագրում է եւ կարծում եմ, որ հետաքրքիր պիտի լինի ուսումնասիրել նաև Կիլիկիահայերի ավանդույթը սուրճ խմելու, որը փոխանցվել է այսօր Սիրիահայերին եւ Լիբանանում ապրող հայերին։ Չեմ կարծում, որ նույն ավանդույթը լինի ինչպես բոլոր արևմտահայերի, օրինակ Երզուրումում կամ Սեբաստիայում ապրող կամ ուրիշ տարածքներում, դա շատ լավ երևի առնչվում է առևտրական գործունեության հետ։ Եվ եթե առիթ եք ունեցել Բեյրութում հյուրընկալվելու, օրինակ կարող եք մեկ տանը սուրճ խմեք, ամենը Միքայել այն կողմ գնաք որևէ ուրեմն հայի հյուրընկալվեք, անմիջապես այնտեղ է պիտի սուրճ խմեք, ինչքան դուք միջավայր եք փոխում, այդքան անգամ դուք այդտեղ պետք է ուրեմն սրճեք, որովհետև դա իրենց կենցաղի մի մասն է, կարևոր մասն է, բայց նաև պիտի արձանագրենք, որ նրանք Բեյրութի եւ Սիրիայի հայերը հատկապես Բեյրութի եկել են Կիլիկիայից, Սսցեն եւ Արաշից եւ այլն, այսինքն այդ առևտրով զբաղվելու հատկապես սուրճն որպես կարևոր այդ ապրանքներից մեկը
իրենց կենցաղում կար եւ մի հարց ընդհանրապես չգիտեմ այստեղ հնարավոր կլինի հարցին պատասխանել թե ոչ մենք անդադ խոսում ենք կանայք են չէ սուրճը դրում այ երբ սկսեցին տղամարդիկ կանանց համար սուրճ դնել ոչ մեր իրականության մեջ դա կա եւ հատկապես առավոտյան դա Եվ սկսվեց դա մտնել մեր իրականության մեջ, ի վերջո հայ տղամարդը եւ հաղթահարեց այդ դժվարությունը, ամեն դեպքում կա, երևույթը գոյություն ունի եւ արմատները փնտրել կարծում եմ։ Կատերին, այո, մենք շնորհակալություն։ Արամը ավետիս վազելով լսեց, որ մենք կարդում ենք իր ստեղծագործությունը, զգաց եւ հայտնվեց այստեղ։ Բարև ձեզ, իմ անունը Արամ է, մոտիկ ես շատ մոտիկը պայեմ, տնախներ չէ, լավ աստեղ կսկնայի։ Ինձ համար սուրճը շատ կարևոր բան է եւ իմ բոլոր ստեղծագործություններում սուրճի թեման միշտ կա, ուղղակի ամեն անգամ ինքը տարբեր ձևով արտահայտվում, մի անգամ արտահայտվում է սև միզամուղ, մի անգամ չգիտեմ տիեզերք, մի անգամ եթե կաթողը չգիտեմ ես իմիջ։ Եվ ես հիշեցի, որ ուսանող տարիներից չգիտեմ, ինչպես, լավ, սեղնամս, գրել եմ գրախոսություն իմ սիրած ռեժիսոր Ջիմ Ջարմուշի «Սուրճ և ծխախոտ» ֆիլմի մասին, որովհետև և ես հիշեցի, որ երբ որ կարդում էի Ալմոդովարի գրքերից մեկը, որը կոչվում է Պատի դիֆուզան և ուրիշ պատմվածքներ, ուրեմն Պատի դիֆուզան դա հորինված պերսոնաժ է, որը էրոտիկ ֆիլմերի աստղ է և Ալմոդովարը ամեն շաբաթ Պատի դիֆուզայի անունից գրում էր ինչ-որ պատմվածքներ և այլն և մի հատված Պատի դիֆուզային մոտենում է մի տղա և ասում է ծանոթան աղջկա հետ ասում է արի ես վճարեմ քո սուրճի համար մի քիչ երկչոտությամբ առաջարկեց նա շնորհակալություն պատասխանեց Պատին 50 պեսետ ես մի ձև կքերեմ Ես կարծում եմ մի քիչ նվաստացուցիչ է, երբ քեզ առաջարկում են սուրճ հյուրասիրել, իբրև թե իրոք ինչ-որ բան են հյուրասիրում։ Սուրճը շատ անձնական բան է եւ նրա համար վճարելու փորձը հավասարազոր է անձնական կյանքը լկտի ներխուժման։ Եվ իմ համար է սուրճը դա շատ անձնական ինչ-որ ինտիմ բան է եւ երբ որ դու կարողանում ես այդ քո ներքին մթությանը հետ, որը սուրճի մեջ արտահայտված է, մի քիչ մենակ մնաս ու կարողանաս ամեն ինչից կտրվես, դրա համար լավ արիթ է կտրվելու է։ Շնորհակալություն, որ կարդացել եք։ Շնորհակալություն շատ լավ շեշտադրման վրա ենք, հիմա ասում ենք մեր գործության, որ խոստացել էինք։ Քանի որ ասում են սուրճը շատ ինտիմ է, սուրճի բաժակ նայելը էլ ավելի, իհարկե մենք մեր երեկոներից մեկում ունենանք անպայման սև մրուրով դասական սուրճի բաժակ նայող։ Այդ պարտադիր կլինի մի լավ տյոտյա անպայման գալու է։ Բայց, այսօր շատ կարևոր է նաև հասկանալ, որ օրինակ այդ ռեֆլեքսը ձևավորված է, թե չէ, երբ որ կապ չունի, խմում ենք լուծվող սուրճ, թե արևելյան սուրճ, բայց շուռ ենք տալիս բաժակը։ Եթե կա, ուրեմն պիտի բաժակը նայվի և մենք այսօր ուզում ենք մի հատ բացառիկ բացահայտում անենք բոլորիս համար, գիտեք Արմենիկը ֆանտաստիկ տաղանդավոր է ամեն առումով ու կարծում եմ, որ ինքը կարող է անգամ նայել առանց մրուրի բաժակը։ Հիմա եթե կա մեկը, որ բաժակը շուռ է տվել, պիտի մոտենա Արմենիկին և Արմենիկը կնայի այդ բաժակը, ուսամ որ կլինի նաև երկրորդ բաժակ շուռ տվողը ու Հայկը ոգևորվի Արմենիկ ես դավատից մի բաժակ էլ ինքը կնայի այսօր։ Չեմ, օգնի, այստեղ մենք օդեցեք։ Ուրեմն ասեմ, չեմ նայել բնականաբար, բայց աղոտ կա։ Ինչա պետք բաժակ նայելու համար երևակայություն ասեմ, որ 97 թվականի երբ որ նոր է ընդունել համալսարան, համատուցեցներից մեկը մեր կուրսի աչքերին ասել ալքոհոլ բաժակ է գրում ու այս
Ուսում են հաղոր աղջիկ, թե իկանն գնում ենք գրուպետ, ինչ ասես ու Արմենը այդ կուսում կես, Արմենը գնում է տեղեկուսներ, հավաքում, սիրացում են, թե ջում են, բանակում են, թե հավաքում են, բաղ եսել են, համբավս մի խոսքով տարակվել էր, հա, լուր դեպքով, որ մոտ երկու ամիս տեղախմեց էր, բայց էդ էլ ինչից էր էդ նաև են հորիկնը, որտեղ ինչ շրջապատում ես գյուղում են մեծացել, շատ կային բաժակ նայող տնանիք ես էլի, և հետագայում արդեն ավելի ասու տարիքում էր, որ վերլուծում էին, ոնց էին նայում իրենք այդ բաժակները, պարզվեց, որ սա էլ ոչ թե այնքան օժտվածություն է հատուկ, այլ պարզապես կա որոշակի բառերի խումբ, կան կոնկրետ արտահայտություններ, որոնք պետք է պարբերաբար կրկնվեն և մի քիչ էլ բախտի գործով, պետք է բախտը բերի, որ լավ սուրճի բաժակներ, երկու բան ասում ես կապնում և դրանցից ամենակարևորներն են, որ եթե մարդը, ես կփորձեմ նայել բաժակը, ամեն թրտիկում թե ոնց են նայել, եթե մարդը կեզ բերում է, ասում է բաժակ նայի, նշանակում է ինքը մի ինչ-որ դարդ ունի, դրա համար առաջի վրազը, որ պետք է արտահայտես սուրճի բաժակը նայելիս, ոնց որ նեղ Սոկալ պատասխան է։ Այս առաջի ֆրազը պետք է լինի պարտադիր, ոնց որ ներված ես, ներվածություն եմ տենում, ուզեն որ դա համոզիչ լինի, սենց թեքում է բաժակը, սև մրուր կա, չէ, այս մասը մի քիչ ավելի սև է, կուտակված է, ու եթե լավ չէր լինում այդ կոֆեն խմբը, հատուկ ամեն, այսքից կարող ես բաժակ նայելուց այո։ Այդ բաժակը չի աշխատում։ Մի խոսքով մի քիչ տեղված ես, այս տակի մասն էլ հենա մի քիչ գուլ կա թացա բաժակը, կամ արտասվել ես, կամ հլը պտի արտասվես։ Ես էլ պտի գուշակ ես։ Հա, ուղի եմ տենում, իրեք կետից կամ դու կետաս, կամ կոմոտ կետով, բայց իրեք կետից, իրեք օրա, իրեք շապատա, իրեք տարիա չգիտեմ, բայց իրեք կետը կծված կարևոր է, ու նաև էտ է կարևոր, որ գալիս տեղ, տես հանի ջան, նայի դու էտ ինձ լավ չի տրում, դու լավ կտենաս, լավ ճանապարհ է բացվում, նապաստակնել ընդեղ մի քիչ վախով ես մոտենում այդ նպատակին, բայց ասել ըննով է, շատ լուսավոր բաժակ է իրականում, մի հատ երևի ծակ ես, որտեղ մի քիչ աղքատ բաժակ է, մի կողմի վրա է շատ ներված ես, մի հատ որ ծակ ես կասեմ։ Մի հատ այմ աղի մոտ մի հատ ես, այլա չի կնարկել ես է ձեն համեն։ Վայ, ես պետք է այման էլի, վայ, խարնես։ Այս պաուզաները, բաները դիպնամբ են անում, որպես է տարողակարգը, թե չէ արագ-արագ։ Այս ինչի համար, ինչ մտքով որ ծարկել ես ասել, էլի, մի քիչ ուշ կլնի, մի քիչ դժվար, բայց հենա, ձինել կողից գալիս է։ Հա, ստե պտի նայեմ, էլի սպիտակ ասեր, աննայի սերոտ սպիտակը։ Ոնց որ սև ու սպիտակը, հա, այսքան շատ կարևոր մուրադ ես դրել, մի քիչ ուշ կլնի, մի քիչ դժվարություններով, բայց կլնի։ Այս է սաղարվեստը, շնորհակալ։ Եվ սինտեր, հա, իսկ մասին եք ասում, դովակիկ հայանով և առավոտից գիշեր մեր բաժակներն էր նայում թողների, բնակաբար մեր մասին ամեն ինչ գիտեր, բայց ասմեր են բաները, որոնք ուզում էինք լսենք, ինչպես բոլոր բաժակ նայողները, և ես հիշում եմ, որ ամենաբար շրջանում մեր ժամանակ չգիտենք մոտիվացիոն գրականություն ինչ է և այլն, բայց այդ ամեն ինչը մեզ մոտիվացիա է տալիս, հատկապես ինձ, երբ որ նա բազմաթիվ ճանապարհներ էր տեսնում բաժակներից ներս և բաժակներից դուրս և տեսնել նաև մուրազ օդանշող
բացի է, էլի տարբեր, եւ մինչ օրս էլ այդ սովորությունը կա։ Այնպես որ սուրճը ճանապարհներ է տալիս եւ նաեւ մոտիվացիա։ Ես որ վերադառնալիս հիմնական թեմային ես կտորնել երևի շեշտենք, սա էլ չէ կենցաղավարության մաս, բաժակ, հետո տակը ափսե եւ այդ ափսե ոչ այնքան այդ բաժակը քեզ հարմարավետ մատուցելու համար էր, այլ անպայման այդ բաժակը հետո շուտ տալու բաներ եւ դրանք հովնես մի քիչ հետևում է էլի այդ օֆերների մեր գյուղում կտեսնեիք այդ շրջանում այդ բաժակները ստացին ավելի այդ ափսեները մի քիչ ավելի խոր լինեն այն եզրերը որպեսզի հետո ասպարեզական կոֆերներով որոնք ափսենել էին նայում, ասում էին դրանք բանի մեջ ինչ կա էլի այս ափսեի մեջ ինչ կա բայց ահա այս ժամանակակից սուրճերը այդ կապուչինո, լուծվող այդ գլոզան արվեստը ճացրեցին եւ ես որ նախկինում անգամ սովորույթի ուժով սուրճը խմում, բաժակը խմում էի գալիս, մի երկու անգամ ինձ բնադրեցի, որ նույնիսկ լուծվող սուրճերը խմելուց սուրճը շուրջը տալիս բաժակը փորձի դրանից ազատագրվել էլի, բայց ամեն դեպքում դա է կենցաղավարության մասն ներկայացրել, որը ցավոք դեպի չաթին դեպ բաժակը։ Շնորհակալություն շատ, կարծում շատ հագեցած ու բազմաբովանդակ երևի 2-3 թեմա այսօր կտացրեցիք, հայ գրականությունը այդպիսի բան է, հա։ Եվ եթե դեմ չեք, մենք կուզեինք, որ այդ սուրճի որոշ գաղտնիքների մասին արդեն սուրճը որպես ըմպելիք։ Եվ թե ոնց եղավ, որ արևելյան սուրճը չնահանջեց, բայց իր կողքին ընդունեց այս երրորդ ալիքի սուրճը, մասամբ, ոչ ամբողջապես, մենք այս թեմայով առանձին շատ երկար դասախոսություն ենք ունենալու, բայց ես ուզում եմ այստեղ հրավիրել այսօրվա մեր սուրճը հյուրասիրող Coffee Coffee Roastery Անիին, Անի Հարությունյան, խնդրեմ մոտեցիր, Անի ջան, նախ շնորհակալություն սուրճի համար։ Ես մի փոքր այդ ձեր գործունեության, ձեր պատրաստած սուրճի գաղտնիքի մասին խնդրում եմ, իսվեք ուրելի հետ։ Բարև ձեզ, հուսով եմ մեր սուրճը հավանեցիք, մեր տեսականուց եթրոպիա անասորար տեսակի սուրճներ, որի գնահատման գնահատականը 100-ից 86 բալ է։ Ուզում ենք նախ ասել շատ շնորհակալություն Թումանյան թանգարանին այս շատ կարևոր հետազոտությունը նախաձեռնելու ու այս հիանալի միջոցառումների շարքը սկսելու համար, որովհետև որքան էլ Հայաստանում սուրճը բավականին տարածված ըմպելիք է, այնուամենայնիվ մենք ինքներս շատ բան չգիտենք սուրճի մշակույթի մասին։ Մի երկու բառով պատմեմ, թե ով ենք մենք եւ ինչպես ենք սկսել զբաղվել սուրճով եւ ինչու ենք զբաղվում հենց սուրճով։ Ես Անին եմ, Coffee Coffee Roasters ընկերության հիմնադիրներից մեկը, Մարիամը, որը տուրիստներում ձեզ համար սուրճ էր պատրաստում, այնտեղ է, եւ մենք 2015 թվականից սկսել ենք ուսումնասիրել սուրճի համաշխարհային շուկան, որովհետև երկուսս սրճասեր ենք, բայց չենք գտնում այն ամենալավ սուրճը, որ կուզենայինք ամեն օր խմել։ Եվ սկսեցինք փոքրիկ հետազոտություն անել, հասկանալու համար, թե ինչ է կատարվում աշխարհում հիմա։ Եվ մեզ համար բացահայտեցինք երրորդ ալիք կոչված երևույթը սուրճի եւ սուրճի կանաչ specialty դասի հատիկներ արտադրող, աճեցնող պլանտացիաների ֆենոմենը։ Եվ որոշեցինք, որ մենք պետք է այդ մշակույթը բերենք Հայաստան եւ 2016 թվականին այդ նախագիծը իրականացնելու համար որոշեցինք Երևանից տեղափոխվել, որպեսզի ապակենտրոնացնենք որևէ գործողություն եւ այդ նախագծի համար ընտրեցինք Դիլիջան քաղաքը։ Մենք տեղափոխվեցինք 2016-ին Դիլիջան եւ այնտեղ վարձակալելով մի հին մսի խանութ, մի քիչ վերանորոգեցինք եւ բացեցինք մեր Cafe Blue Lab սրճարանը։ Այնտեղ ամեն օր մենք սուրճը թարմ թողում էինք եւ
պատրաստում ալտերնատիվ կոչվող տարբերակներով։ Դա այն տարբերակներն են, որոնք ոչ արևելյան մեզ ծանոթ սուրճն են, ոչ էսպրեսոն։ Դրանք տարբեր տեսակի սարքեր են, հիմնականում մեխանիկական, որոնցով սուրճի պատրաստումը մի քիչ ավելի երկար է տևում, բայց սուրճի համը բոլորովին այլ է ստացվում։ Կաֆեին աշխատեց մոտ 2.5 տարի, որի ընթացքում ես ըստավոր կարող եմ ասել, որ մենք շատ մարդկանց մոտ սուրճի հանդեպ եղած շատ տարբերակիպեր կոտրեցինք, շատ համով բաժակներ եփեցինք եւ հենց այստեղ էլ կայանում էր այդ երրորդ ալիք կոչվածի առանձնահատկությունը, մի փոքր ուշ կասեմ, կպատմեմ դրա մասին։ Եվ 2.5 տարի անց մենք որոշեցինք, որ ուզում ենք սուրճով ավելի պրոֆեսիոնալ զբաղվել եւ փակելով սրճարանը, փակելով սուրճի փուլը մեր, հիմա գործում ենք որպես Cafe & Coffee Roasters, այսինքն սուրճի բովարան։ Եվ ընտրեցինք մեզ համար աշխատանքային հետաքրքիր մոդել, այն է, եթե դուք ուզում եք մեզանից սուրճ գնել, մենք շաբաթվա մեջ մեկ օր ունենք, երբ որ այդ սուրճը բովում ենք նախնական պատվերներով եւ հաջորդ օրը առաքում ենք։ Ինչու հաջորդ օրը, որովհետեւ սուրճը բովելուց հետո առնվազն 8 ժամ պետք է մնա, որպեսզի կուտակված ազդեցիկ գազը արտազատվի։ Եվ այդ գազը դեռ շարունակում է որոշ ժամանակ արտազատվել եւ ամենաշատը աղալու պահին է դուրս գալիս։ Հիմա մի երկու բառով թե ինչ է երրորդ ալիքը եւ specialty կոչվող դասի սուրճը, որը դուք այսօր համտեսեցիք, որը իդեպ պատրաստել էինք ճապոնական 160 կոչվող սարքով, որը մեխանիկական ֆիլտր սարք է։ Տեսեք, սուրճի զարգացման մշակույթը ընդհանուր առմամբ ընդունված է պայմանականորեն բաժանել 3 մեծ փուլերի կամ ալիքների։ Առաջինը էլի այստեղ կան որոշակի տարաձայնություններ եւ տարակարծություններ, ամեն դեպքում առաջին ալիքը համարվում է 1800-ականներից սկսած ժամանակահատվածը, երբ սուրճը դառնում է մարդկանց համար սկսում է դառնալ սովորական ուտելիք, այսինքն մարդիկ սկսում են ամեն օր օգտագործել սուրճ եւ այդ ժամանակ բնականաբար սուրճի օգտագործման մեջ ամենակարևորը ոչ թե համն էր կամ այլ առանձնահատկություններ, այլ ուղղակի կաֆեինային դոզան ստանալը կոպիտ ասած, որովհետեւ դա նորություն էր եւ մարդկանց դա շատ էր գրավում։ Երկրորդ ալիքը էլի պայմանականորեն ընդունված է համարել սկսված այն պահից, երբ 1970-ականներից Starbucks ընկերությունը մտավ մեծ շուկա եւ սկսեց բացել իր անթիվ անհամար սրճատուները։ Երկրորդ ալիքը նշանավորվում է նրանով, որ ըստ էության սուրճը սկսում է դառնալ ավելի սոցիալական երևույթ եւ Starbucks-ը հասկանալով այս առանձնահատկությունը ավելացնում է ավելի շատ սրճային ըմպելիքներ, կաթի հիմքով, այլ ինչ-որ խառնուրդներով, ալկոհոլային եւ այլն եւ սուրճը դառնում է ժամանց, սուրճը դառնում է սոցիալականացման ինչ-որ մի տարր։ Եվ ամենահետաքրքիր երրորդ ալիքը սկսվում է 2000-ականներից, որով էլ մենք որոշեցինք զբաղվել եւ եթե շատ կարճ ասեմ, երրորդ ալիքը սուրճի դա որակյալ սուրճի եւ այդ սուրճի սպառման միջև հարաբերություններն են։ Եվ հիմա անդրադառնալով այդ specialty դասի սուրճին, ասեմ, որ specialty կոչվում է այն սուրճը, որը 100 բալանոց սանդղակով գնահատվում է 80+ գնահատականով եւ դրանք ամենավորակյալ հատիկներն են աճեցված փոքրիկ պլանտացիաներում, բարձր լեռնային գոտիներում, դա մեծ ամասամբ արաբիկա տեսակի սուրճ է, չնայած վերջին տարիներին ֆերմերները սկսել են ռոբուստայի հետ ինչ-որ էքսպերիմենտներ անել, բայց ամեն դեպքում մեծ մասը դեռ արաբիկան է։ Դրանք բոլորը ձեռքով հավաքված հատիկներ են, ամենահասածները եւ լավագույնները։ Այսինքն specialty դասի սուրճի համակարգում հատիկի ծլեցումից ընդհանուր մինչև ձեր բաժակ հասնելը բոլոր փուլերը հստորեն վերահսկվում են եւ հենց այս է պայմանավորում, որ առաջացան այսպես կոչված երրորդ ալիքի սրճատները։ Ինչու, որովհետև դրանք հնարավորություն են տալիս խոսել այդ սուրճի մասին, ինչպես յուրաքանչյուր տեսակի մթերք, սուրճը նույնպես ունի իր սպառման առանձնահատկությունները եւ
մենք հաճախ ուղղակի չենք նկատում, որ մեր բաժակի մեջ կարող են լինել վնասված, փչացած, չգիտեմ, ոչ հասած հատիկներ։ Որովհետև եթե մենք օրինակ սրճարանում պատվիրենք հատապտուղների ափսե, մեզ կբերեն եւ եթե մենք տեսնենք որ դրանց մի մասը վնասված է, մի մասը արդեն ուտելու պիտանի չի, մենք հետ կուղարկենք, բայց սուրճի դեպքում այդպես չենք անում, որովհետև չենք տեսնում։ Իսկ երրորդ ալիքի սրճատները թույլ են տալիս բարիստաներին եւ սուրճով զբաղվող մարդկանց խոսել սպառողի հետ, պատմել սուրճի պատմությունը, պատմել հատիկի պատմությունը, ասել թե երբ է հատիկը բողվել, ինչպես է պատրաստվել եւ այլն եւ այլն։ Եվ ես շատ լավ հիշում եմ, որ մենք խիստ ոգևորված էինք, երբ մեր առաջին տուփ կանաչ հատիկները ներմուծեցինք Հայաստան, Կոլումբիայից էր սուրճը եւ մենք ուղղակի ապշած էինք, որ մեզ հնարավորություն ընձեռվեց իմանալ, թե ով է ֆերմերը, Աստրիդ Մեդին անունով մի տիկնոջ ֆերմա էր դա, եւ այդ սուրճը այդ տարի հաղթել էր լավագույն բաժակ մրցանակաբաշխությունը, եւ սա շատ հետաքրքրական է այն առումով, որ դուք կարող եք իմանալ ձեր սուրճի ամբողջ պատմությունը, ով է աճեցրել, ովքեր են հավաքել, որ տեղամասից, ինչ բարձրության վրա, ինչ սորտի ծառեր են եղել, ինչ տեսակի ծառեր են եղել, ինչպես է մշակվել ձեր սուրճը հավաքելուց հետո, թաց թե չոր մշակում է անցել, ինչպես է չորացվել եւ ի վերջո ինչպես է հասել ձեզ, ով է բովել այդ սուրճը եւ ինչպես է պատրաստել։ Այս սուրճի համերի անիվը specialty աշխարհում շատ ընդունված է, կան հատուկ մասնագետներ, որոնք անգլերեն կոչվում են Q-graderներ, իրենք ամեն տեսակ specialty դասի սուրճ, ամեն տեսակ cupping են անում, դա դեգուստացիա կարող եք ասել, դա է, երբ որ cupping են անում եւ նախ գնահատում են սուրճը ըստ 100 բաղանոց սանդակի, երկրորդ առանձնացնում են այն բոլոր համերը, որոնք առկա են այդ սուրճի մեջ։ Ինչպես տեսնում եք, այստեղ շատ բազմազան են համերը եւ բույրերը եւ իսկապես տարբեր տարիների, տարբեր տեղամասերի վերքը արաբիկան կարող է ունենալ ամենատարբեր համանի ներբերանքները։ Եվ վերջում մի քանի պրակտիկ խորհուրդ թե մեզից թե ոնց կարող եք տանը հնարավորինս համեր սուրճ պատրաստել, դե բոլորը մեծ մասս տանը փոխում ենք արևելյան ջազով սուրճ, բայց դրան կան ալտերնատիվաներ։ Այս 5 սարքը այդ ամենատարածված ալտերնատիվ տարբերակներն են, որոնք բավականին մատչելի են եւ առանձնապես խնամք չեն պահանջում եւ իրենցով կարելի է շատ համեղ սուրճ պատրաստել տանը։ Առաջինը aeropress է կոչվում։ Aeropress, այսինքն օդով պրես անել, իրենով պատրաստել դեռ մոտ 1 րոպե, բայց դուք ունենում եք հիանալի սուրճ մեկ բաժակ։ Երկրորդ կոչվում է Chemex, սա շատ հետաքրքիր նմուշ է, ամբողջությամբ ապակյա է կոլբան եւ կոլբան, այսպես ասենք, հորինել է 40-ականների կեսերին մի ամերիկացի քիմիկոս, ով իր լաբորատորիայում այդպես սուրճի բաներ էր անում, էքսպերիմենտներ էր անում եւ MoMA-ում որպես դիզայնի նմուշ ցուցադրվում է Chemex-ը։ Ինքը ավելի այդպես գեղարվեստական է, հա, արտաքինից կարող ասել։ Երրորդը սարքն է, որով մենք այսօր պատրաստել ենք ձեզ համար սուրճ, ճապոնական Hario V60 է կոչվում, այս տեսակ մի քանի այլ սարքերը կան, ինքը վերածվել է եւ 60 աստիճան անկյուն ունի, դա թույլ է տալիս ճիշտ էքստրակցիա անել սուրճը։ Չորրորդը բոլորի ծանոթ վստահաբար French press սարքն է, որով սովորաբար մենք թե քրմում, բայց սկզբանես նախատեսված է սուրճի համար, իրենով ինքս շատ հեշտ կարող եք այդ սուրճը պատրաստել։ Եվ վերջում իհարկե իտալական գեյզերային սրճակ մոկա փոթը։ Այս բոլոր սարքերով պատրաստելու միակ առանձնահատկությունը այն է, որ սուրճի խոշորությունը պետք է տարբերվի, հա, յուրաքանչյուր սարք ունի իր համար հատուկ խոշորությունը։ Եթե գնում եք որևէ տեղ, կարող եք խնդրել, որ ըստ այդ սարքի խոշորության ձեզ համար աղան եւ մեկ կարևոր բան եւս, որ
ջրի ջերմաստիճանը սուրճը թմելուց պետք է լինի մի ոչ բարձր, քան 95-96 աստիճան է։ Կարող եք եղացնել ջուրը, թողնել, որ մի 2 րոպե սարի, հետո նոր սկսեք սուրճը պատրաստել։ Թերս այսքան է, եթե կան հարցեր, սիրով պատասխանեմ, եթե չէ, ուզում ենք ասել, որ նախասրահում մենք ձեզ համար փոքրիկ նվերիկներ ենք պատրաստել մեր սուրճից, որ փորձեք նաև կանը ուժները պատրաստեք, աղացել ենք մանր արևելյան սուրճի համար, որտեղ վստահ չէինք, թե ով ինչ սարք ունի, և փոքրիկ հաց թխումորով, որ կարծում ենք, որ իրար հետ ենք շատ լավ կանենք, զույգ ենք վազում։ Շնորհակալ եմ։ Ամբողջ բանը դրա մեջ է, կարծում եմ, եք էլ տեսեք, ով է այն շատակով, բայց խոսացիք պարզվեց, որ սուրճ է, սուրճ։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալություն, շնորհակալություն Անի ջան, շատ ուրախացնում երեսօրվա բանախոսությունը, որտեղ ամեն օրվա բանախոսը հետաքրքիր, բոլորը սուրճի մասնագիտացված կենտրոններ եք, բայց արդեն երրորդ մասնագետին ենք լսում, որևէ մեկի չի գտնվում։ Ամեն անգամ ինչ-որ մի հատ նոր կողմից եք դուք այդ ամեն ինչը մեզ մատուցում ու թերևս մեր այս ծրագրի ամենակարևորագույն բաղադրիչներից նաև դա է, որ վստահ եմ վաղը ով որ գնա սուրճ աղալու, նախ առաջինը պատրաստի աղացած սուրճ չի առնի, որոշ կազմակերպությունների գործին կխփենք եւ հետո գնելուց էլ երբ որ ընտրի սուրճը կսկսեք հատիկները կաղոմի հատել, խնդրի ասում յատ կմոտեցնեք հատիկները մոտիկից նայեն, ու սա շատ մուրդ մշակույթ է իսկապես, որ ձևավորում օրինակ մենք վերցնում ենք թթվասերը, կաթնամթերքը եւ այլն, դա էլ իհարկե ուշ մտավ մեր կենցաղ, բայց բարեբախտաբար արդեն մտել է, մենք նայում ենք իր ժամկետը, առաջ չկար այդպիսի բան, դե հիմա թթվասերը վերցնում ենք, բայց հիմա փառք Աստծո մարդիկ սկսում են նայել այդ ժամկետին։ Հիմա ինձ թվում է, որ այս մեր սրճային բունից հետո, որ և մշակույթ է իսկապես, և մեր առօրյայի անբաժանելի բաղադրիչ, ուրեմն մենք օգնենք նաև այս ուղղությամբ մի փոքր խիտ առօրյայի մեջ, ուրեմն դիտարկել և փորձել ըմբել լավագույնը, մեր քիմքին համապատասխան, բնականաբար ճաշակները տարբեր են, արքոն արևելյան սուրճի սիրահար էր, բայց դա եմ հաջորդ երեկոյին որպես ուրեր վայելեք նաև արևելյան սուրճը։ Շնորհակալություն բոլորիս, մի բան է տալ թե նկատի, մենք հանդիք շփվել, խոսել, մտքեր փոխանակել և դեռ ճշտամել արագ հեռանալ։ Իհարկե պիտի գոհարի։ Նա ինչ լավ է, որ չի ավարտվում, ես տեսություն չեմ ասել այսօր, հիշեցի, որ Եփոփրայում ես մի քանի անգամ ներկայ եղել սուրճի արարողությանը։ Դա իսկապես հատուկ արարողություն է, որ ճաշից հետո հացնում ես կողքի սենյակը և փոքր սենյակ էր և ամբողջ ծղոտ, և այդ աղջիկը Եփոփուհի իր ազգային հագուստներով հենց աչքի տառ բովում էր սուրճը։ Կրակի վրա, այսպես երկաթ ամանի մեջ բովում է, և դու իսկապես տեսնում ես հատուցներ, ինչպես ասեցինք, և հետո այդ սուպը, որ բարձրանում է այդ որոշի, նա անցկացնում է բոլոր ներկաների առջևում, և բոլոր այսպես հոտ են կարդում, և նայում են, և բոլորը մասնակցում են այդ արարողությանը։ Եվ հետո նորից աչքի տառ դա սուրճ է մասնակցում, կրակի վրա, այսօրվա սուրճը մի հիշեցրեց բայց այնպես հատուկ արարողություն ունեն, որ շատ հետաքրքիր է դրած և այսպես մի հարցուների վեսի վագրը կարդալու ժամանակ հետաքրքիր մի միտք կա, վստահ եմ բոլորդ եք հանդիպել եք, որ հարցնում է, ինչ համ ունի լավ սուրճը,
ասում է սուրճի համ։ Իսկ ինչ համ ունի ամենալավ սուրճը, կթողեմ ձեր դատին, որպեսզի դուք ասեք, թե ինչ համ ունի ամենալավ սուրճը, ամենալավ սուրճը։ Իսկ ինչով է տարբերվում ամենալավ սուրճը լավ սուրճից, ինչ կարող եք ենթադրել, թե ինչով կարող է տարբերվել Լավ ընկերակցությունից։ Լավ ընկերակցությունից։ Ուրիշ տարբերակներ։ Բոլորը բաղը դադային պրեկտի բաղը։ Այո։ Գովազդո, այսինքն մարքեթինգն է ստեղ սուրճի։ Ամենալավ սուրճը զանազանելու համար լավ սուրճից գովազդով ենք տարբերում։ Այսպիսին էր մեր երեկոն, հուսով եմ ստացվեց և վայելեցինք բոլորը, շնորհակալություն ևս մեկ անգամ այցի և հետաքրքիր երկխոսության համար, կարող ենք շփվել, այցել և կերպ փոխանակել։